բնակիչներում թեմայում։ Քննարկումը իրականացվում է հանրային լրագրության ակումբ հասարակական կազմակերպության ավելի անվտանգ առցանց միջավայր նախադպրոցական հաստատություններում մեդիագրագիտության ուղղությամբ միջամտություն ծրագրի շրջանակներում ԱՄՆ Միացյալ Նահանգների դեսպանատան աջակցությամբ։ Մի փոքր ներկայացնեմ հետազոտության նյութը։ Կորոնավիրուսի համավարակի պատճառով հատկապես կարանտինի շրջանում տնից աշխատող ծնողները սկսեցին երեխաներին թույլ տալ ավելի շատ լինել էկրանների առաջ զբաղվելու նպատակով։ Երեխաները հեռախոսների, համակարգիչների, էկրանների առաջ հնարավորություն ունեն միայնակ նավարկել համացանցի տարբեր հաճախ ոչ երեխաների համար նախատեսված հարթակներում, և ստացվում է այնպես, որ երբեմն նրանք սպառում են բովանդակություն, որը չեն ընկալում, խաղում են էլեկտրոնային խաղեր, որոնք նախատեսված չեն նախադպրոցական տարիքի համար, ինչը լուրջ ռիսկեր է պայունակում։ Էկրանի առջև երկար մնալը նաև ֆիզիկական առողջության հոգեբանության վրա կարող է ազդել, հանգեցնել շփման բարդությունների, խոսքի հապաղման վաղ տարիքում։ Մասնագետների կարծիքով, մյուս կողմից տեխնոլոգիայի նպատակային կիրառությունը երեխայի զարգացման համար կարող է նոր հնարավորություններ ստեղծել։ Ամեն դեպքում թեման կարծես այնքան էլ ուսումնասիրված չէ, և կարիք կա լուրջ համակարգված ուսումնասիրության, ինչը կարծես արվել է։ Մեդիագրագիտությունը նախադպրոցական կրթության մեջ հետազոտության հեղինակներ Լուսինե Գրիգորյանը և Վիգեն Շիրինյանը ուսումնասիրել են թեման, և քննարկման սկզբում նրանք կներկայացնեն հետազոտության արդյունքները, ապա տեղի կունենա մտքերի փոխանակություն։ Դուք հարգելի մասնակիցներ, եթե հարցեր ունենաք, կարող եք ուղղել բանախոսներին։ Ներկայացնեմ նաև մեր հյուրերին՝ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի տեղակալ Ժանա Անդրեասյանը, նույն նախարարության հանրակրթության վարչության նախադպրոցական և միջնակայ կրթության, քաղաքականության, մշակման և վերլուծության բաժնի գլխավոր մասնագետ Թեհմինե Կարախանյանը, նաև Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության նախադպրոցական բաժնի առաջին կարգի մասնագետ Փարանձեմ Շահմուրադյանը, նաև մանկապարտեզների տնօրեններ, դասերակներ են ներկա, որպեսզի երկար նախաբանի անհրաժեշտություն չլինի, միանգամից խոսքը փոխանցեմ Լուսինեին, խնդրեմ ներկայացնեք հետազոտության արդյունքները, ապա Վիգենին, թող լինի Վիգենին, համեցեք։ Սկզբից ես կսկսեմ։ Ես ուղղակի հենց սկզբից դիմակը ներկայացման ժամանակ կանեմ, բայց կպահենք այդ կանոնը, բանը ներկայացումից դուրս։ Վիգեն Շիրվանյան, շատ հաճելի է, քանի որ Լիլիթը ներկայացրեց ծրագիրը, ես նույնպես ուզում եմ երկրորդել և շնորհակալություն հայտնել նախ այս հնարավորության համար, որ մենք որպես համահեղինակներ այս հետազոտությունը կատարել ենք և հուսանք իր նպաստը և օգտակարությունը կբերի։ Շնորհակալություն նաև այդ հնարավորության համար և նաև շնորհակալություն բոլոր այն մասնագետներին, պետական և ոչ պետական պաշտոնյաներին, փորձագետներին, անհատ դասավանդողներ, մասնագետներ, ովքեր որ իրենց ժամանակով, փորձով, գիտելիքով մեզ այս ընթացքում օգտակար են եղել այս հետազոտությունը ավելի համապարփակ ունենալու համար։ Նաև շնորհակալություն ձեզ, որ այսօր կարողացել եք և եկել եք այս ներկայացում քննարկմանը։ Ընդհանրապես ամբողջ ներկայացումը կլինի իր անվանը շատ համապատասխան սահուն, և ձեր ժամանակ ավելի շատ կտրամադրենք հարցերին քննարկմանը։ Որն է եղել խնդիրը այս հետազոտության, գիտեք, որ հատկապես վերջին մեկ տարուց ավելի ինչ համաճարակը հատկապես փոխեց կյանքի բնույթը շատ մարդկանց կյանքում, նաև կրթական ոլորտում շատ փոփոխություններ եղան, խնդիր առաջացավ մտահոգություն շատ հիմնավորված, որ երեխաների մեդիակրթությունը չի վերահսկվում ու չի համակարգվում, և գնալով այդ տարիքային շեմն էլ իջնում է։ Եվ մեդիագրագիտությունը երեխաների ու մանկավարժների կրթության մեջ ինտեգրված չէ։ Այս բոլոր երեք կետերը մեր հետազոտության խնդիրների համատեքստում են եղել, և որպես նաև ուղեցույց համավարակով եկած այդ փոփոխությունների մեր կյանքում։ Նպատակը եղել է նպաստել երեխաների մեդիագրագիտության կարողությունների ու դրանց ձևավորման միջավայրի բարելավմանը, համապատասխան փոփոխությունների առաջարկներ ներկայացնելով
այս դեպքում նախադպրոցական կրթության մեջ եւ իմ մասնավորի 4-ից 6 տարեկան խմբի համար հատկապես այդ տարեկան խմբի չափորոշիչներն են ուսումնասիրվել եւ առարկայական ծրագրերը եւ մնացած հարակից փաստաթղթերը մեդիա գրագիտության ձևակերպումը տարբեր կառույցներ տարբեր ուսումնասիրություններ տալիս են մեդիա գրագիտության ձևակերպումներ կամ մեդիա կրթության մենք մեր հետազոտության շրջանակներում շատ դիպուկ ենք տեսել Ֆինլանդիայի մեդիա կրթության ազգային ռազմավարությունում մեջբերված հետևյալ ձևակերպումը մեդիա գրագիտությունը մեդիան օգտագործելու եւ սպառելու ինչպես նաեւ հասկանալու ստեղծելու հմտությունների ամբողջությունն է իսկ մեդիա կրթությունը այդ մեդիա գրագիտությունը խթանելու կրթական գործընթացն է սա որովհետեւ շատ է տարբեր ձևերով օգտագործվում երբեմն մեդիա գրագիտությունը մեդիա կրթության փոխարեն եւ այլն դրա համար մենք սա հստակեցրել ենք մեր մոտեցման մեջ եւ նշել ենք հետազոտության մեջ դուք մյուս ձևակերպումներն էլ կարող եք տեսնել հետազոտության մանրամասներում որ դրված են ձեր առջև ինչպես եւ երբ է անցկացվել հետազոտությունը նու ոլորտը կարգավորող փաստաթղթեր եւ միջազգային փորձ է ուսումնասիրվել մասնագետների հետ խորքային հարցազրույցներ են արվել ֆոկուս խմբային քննարկումներ են եղել նախադպրոցական հաստատությունների մանկավարժների շրջանում մոտ 156 մասնակիցներ են եղել առցանց հարցում է արվել եւ այս ամբողջը իրականացվել է 2020 թվականի դեկտեմբեր 15-ից մինչեւ այս թվականի 2021-ի մարտի 15-ը ընկած ժամանակահատվածում եւ գրեթե այսպես օրերի տարբերությամբ համընկավ նաեւ նոր չափորոշչի Երևան գալով, որ դրվել է քննարկման եւ հիմա պետք է այդ փոփոխություններից կամ հավելումն համալրումներից հետո նաեւ հաստատվի։ Բայց մեր ուսանողասիրության հատկապես առարկան եղել է գործող չափորոշիչը, չնայած որոշ տեղեր մենք անդրադարձել ենք այդ վերջին մի քանի օրում նաեւ փորձել ենք հասցնել եւ անդրադառնալ արդեն առաջարկող նոր չափորոշչին։ Հայաստանյան իրավիճակի վերաբերյալ ուրեմն չափորոշիչներն են ուսումնասիրվել գիտեք որ 2011 թվականին մշակված եւ 2018-ին համալրված չափորոշիչներն են գործողը այնտեղ կա տեխնոլոգիաներ բաժինը որտեղ կա բավականին ինֆորմացիա ուղղորդում բայց ոչ միայն այդ բաժնում, տարբեր այլ բաժիններում մեդիա կրթության, մեդիա գրագիտությանը նպաստող այդ վերլուծական մտածելակերպին, վերլուծական մտքի ձևավորմանը, հարցադրումների մշակումը երեխաների մոտ ավելի զարգացնելուն ուղված տարբեր տեղեր կան շեշտադրումներ։ Ծրագրերի մասն ենք ուսումնասիրել եւ այստեղ կարևոր է նշել անհամապատասխանությունը չափորոշիչների եւ ծրագրերի այնտեղ հատկապես 5-ից 6 տարեկան տարիքային խմբի ծրագրերը իրենք հաստատվել են 2007-ին, այսինքն մինչեւ չափորոշիչների բանը մշակումը, որը պետք է լիներ, մենք գիտենք նաեւ այս բացատրությունը կա, որ պետք է մշակվեր, բայց տարբեր պատճառներով չի եղել, սա է բայց նաև 2018-ին, երբ որ վերանայվել է չափորոշիչը, մյուս տարիքային խմբերի ծրագրերը նորից չեն վերանայվել համապատասխանեցնելու համար նոր հավելումներին, ինչևից է։ Դասավանդողների անպատրաստ լինելը, սա իրականում շատ, այսինքն ոչ միայն այս կրթական փուլին է վերաբերում նախադպրոցականին բոլոր տեղեր այս խնդիրը կա մեդիա գրագիտության ինտեգրման ուղեցույցների եւ տարբեր հայերենով ռեսուրսների ժամանակակից տեխնոլոգիաներով
համեմված այդ ռեսուրսների պակասը կա, անհրաժեշտ սարքավորումների բացակայություն, դե սա էլ իհարկե կարելի է բացատրել, սա իրականում խնդիրներից եւ այդ խնդիրների շեշտադրման ամենաուժեղ կողմերից մեկը չէ, որ կարելի է առաջին հերթին մեջտեղ բերել, բայց որպես փաստ արձանագրում ենք, նախադպրոցական ուսումնական հաստատությունները նաև լավ չեն պատկերացնում երեխաների իրավունքները թվային միջավայրում, այստեղ շատ տեղին է նշել այդ 156 դասավանդողների հետ արված հարցման այդ մի դրվակ, որ այսինքն օրինակի համար իրենք երեխաների օրինակ տվյալները, լուսանկարները հանրայնացնելու առումով ասում են, որ դե եթե ծնողը համաձայն է կամ ասենք եթե մեզ վստահել է ծնողը, ուրեմն մենք կարող ենք հանրայնացնել այն դեպքում, որ լրիվ ուրիշ իրավունք է այստեղ գործում եւ այլ մոտեցում պետք է լինի։ Սա մի ուղղակի օրինակ, եթե հարցերի մեջ կլինեն, էլի կանդրադառնանք, որպեսզի սահուն գնանք առաջ, չունեն թվային անվտանգության հեծակարգ, չունենք երեխաների տվյալները հավաքագրելու եւ տարածելու ընթացակարգ, որոշ դպրոցներ ակտիվ են եւ մանկապարտում, որոշ դպրոցներ եւ նախադպրոցական ուսումնական հաստատություններ ակտիվորեն են կիրառում մեդիա գործիքները, օրինակ է բերված Մխիթար Սեբաստացու կրթահամալիրը եւ հայտնի պատճառներով միջազգային փորձի մասով ես այստեղ արդեն խոսքը փոխանցեմ Լուսինեին, ով կշարունակի, բայց վերջում ըստ հասցեագրված հարցերի կանդրադառնանք մնացած մասին։ Շնորհակալություն, ես էլ ձեր թույլտվությամբ մի քիչ երկար խոսել դժվար է դիմակով, հատկապես որ շատ վաղուց չենք վարակվել եւ լավացել։ Շարունակեմ այնտեղից, որտեղ կանգնեցինք։ Ուրեմն նայել ենք հայաստանյան իրավիճակը, այնքանով ինչ որ հասանելի է, քիչ հետազոտություններ կան, որոշ նյութեր կան, օրինակ մանկավարժական համալսարանի տարական եւ սկզբնական կրթության ֆակուլտետներ բավական գործարել եւ իրենք մեզ օգնեցին նյութերով իրավիճակը բացատրելով, ինչ որ զեկույցներ կան եւ այլն, եւ հատկապես չափորոշիչներ ծրագրեր ենք ուսումնասիրել, միջազգային փորձը ավելի հարուստ է եւ ավելի շատ բան կար նայելու, եւ փորձել ենք այնտեղ գտնել օգտակար լավ բաներ, որոնք կիրառելի կարող են լինել մեզանում։ Նաև հնարավորություն ենք ունեցել խոսելու Ֆինլանդիայի, Միացյալ Նահանգների, Ուկրաինայի, էլի շատ երկրների, Միացյալ Նահանգների նշեցի, հա, տարբեր երկրների մասնագետների հետ կամ օգտվելու օնլայն անցած տարին հատկապես այդ առումով բարենպաստեր, բոլոր կոնֆերանսները, դասընթացները օնլայն էին եւ հնարավոր էր այդպես հետևել եւ շատ բան քաղել եւ լսել։ Ինչ հիմնական եզրակացություններ ենք եկել միջազգային փորձի ուսումնասիրությամբ, հետազոտության մեջ որոշ երկրների փորձը առանձնացված մանրամասը ներկայացված է, բայց այս պահին գուցե այդքան չմանրամասնեմ։ Առաջինը, որ մեդիագրագիտություն ասելով միայն թվային տեխնոլոգիաները չենք հասկանում, դա այդպես շատ մեծ բացահայտում չէր մեզ համար, բայց իհարկե մանկապարտեզի դեպքում շատ ավելի առաջնային է ֆիքսել եւ մտահոգությունը փարատել ծնողների ու մասնագետների, որոնք ասում են, որ վայ երեխաներին չի կարելի էկրանների առաջ կամել, իհարկե չի կարելի։ Մեդիագրագիտություն, մեդիան նաև գիրքն է, նվագարկիչները, թերթը, հեքիաթը, նկարը, այսինքն երեխայի հետ խոսել այն մասին, որ պատմությունը ստեղծվում է, կա հեղինակ, ինչ որ process է անցնում, դու ինքդ իրականությունը ինչպես ես վերարտադրում, նկարում են երեխաները բոլորով մի իրադարձություն, չգիտեմ, փոքր միջոցառում են նենում, հետո բոլորով նկարում են իրենց պատկերացումը, դա էլ է դրսևորում ստեղծագործական մոտեցմամբ եւ հասկանալու, թե հետագայում մեդիան ինչպես է վերարտադրում իրադարձությունները։ Այսինքն երեխաների հետ աշխատելիս պարտադիր չէ եւ առաջնային չէ հենց տեխնոլոգիաների ինտեգրումը, բայց դա էլ այսօրվա իրականության մի մասն է։ Էլի միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այն երկրներում, օրինակ
սկանդինավյան երկրներում, որտեղ մեդիան, տեխնոլոգիաները շատ ավելի ինտեգրված են կյանքին, ամենօրյա կյանքի մաս են, կենցաղի, ֆինանսական, կրթության, աշխատանքի շատ մեծ բաղադրիչ են, այսօր բոլորիս կյանքի բաղադրիչն է, բայց երկրներ կամ շատ ավելի երկար փորձ ունեն, ավելի հանգիստ են դրան վերաբերվում, ավելի լավ են հասկացել բացերն ու խնդիրները, այդ երկրներում ծնողները ավելի հանգիստ են նայում, որ երեխաները մանկապարտեզներում օգտագործեն տեխնոլոգիաներ, բայց ամենտեղ կա իհարկե կախվածություն չառաջացնելու երեխաներին պասիվ մեդիա սպառման չտանելու մտահոգությունը, եւ հենց ուրախալին այն է, որ լավագույն փորձը կիրառելու դեպքում հակառակն է ստացվում, այսինքն երբ որ տեխնոլոգիաները բերում ես կրթության մեջ, դու առաջինը սահմանափակում ես դրա կիրառությունը, դա դարձնում ես գործնական, ոչ թե պասիվ երեխան չի նստում մուլտիկ նայում, այլ ինչ որ մի բան է անում, հա, ուսուցիչները, մանկավարժները ենթադրաբար խորապես վերապատրաստված են եւ հասկանում են երբ, ինչի համար, ինչու դրանք կիրառել, դրանք նպատակային են, եւ էլի միայն էկրանի մասին չի խոսքը, հա, պրոյեկտորներ, թվային լուսանկարանող սարքեր, անգամ օրինակ ներկա որ ասենք թվային կշերք օգտագործեք, երեխային ցույց տվեք, թե ինչպես է դա աշխատում, այսինքն թվային գործիքներ ասելով շատ լայն կարելի է դիտարկել, կախված նրանից, թե այդ պահին մանկապարտեզը, ուսուցիչը ինչ կրթական խնդիր է փորձում լուծել, ստեղծագործական, վերլուծական, հաղորդակցական, այո, մեդիայի կիրառությունը մանկապարտեզներում եւ ինչ որ իմաստով մարտահրավերներին է պատասխանում, այսինքն երեխան սահմանափակում է կիրառությունը, նպատակային է դարձնում եւ մի քիչ սովորում է, որ ինչպես պետք է միացնել, այնպես էլ պետք է անջատել կանոնները, դրանից օգտվելու եւ ճիշտ օգտագործման դեպքում, ամեն դեպքում դա ստեղծագործական հնարավորություններ է տալիս երեխաներին։ Էլի երեխա ասելով, օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպության ուղեցույցներին հետևելով եւ ոչ միայն խոսում ենք 3-ից բարձր, նույնիսկ 4-ից բարձր տարիքի երեխաների մասին, որտեղ մինչ այդ ընդհանրապես ցանկալի է, որ երբևէ էկրանների առաջ չլինեն կամ լինեն օրական շատ փոքր չափաբաժիներով, լինի տանը թե մանկապարտեզում։ Առաջնային է, ամեն ինչից առաջնային է մեր կարծիքով, որ գործը, պրոցեսը սկսվի ծնողների եւ դաստիարակների վերապատրաստումներից, հետո նոր տեխնիկան հայտնվի մանկապարտեզներում, որովհետեւ մենք եղել ենք որոշ մանկապարտեզի, մի ոչ միայն Սեբաստացիում, հա, որտեղ տեխնոլոգիա ունեն, մասնավոր մանկապարտեզը, բոլոր սենյակներում էկրաններ կան, նույնիսկ տեսախցիկներ կան, այդ երեխաներին անթատ հետևում են, իրենք բարձր երաժշտության տակ ինչ-որ մարժանք են անում, մուլտեր են նայում, օրինակ ճաշին գնում են հերթով եւ սպասողները մուլտ են նայում, եւ շատ դեպքերում լրիվ հակառակ իմաստն ուներ եւ էֆեկտն ուներ այդ մեդիայի կիրառությունը, այսինքն նախ պիտի լինի սկզբունքներ, ուղեցույցները, ծնողներն ու դաստիարակները ավելի տեղեկացված լինեն, պատրաստված լինեն, հասկանան ինչ-ինչի համար են օգտագործելու, հետո նոր այդ կիրառությունը լինի։ Բայ, այստեղից պիտի փորձ։ Որոշ ձևակերպումներ որոշ երկրների փաստաթղթերից բերել ենք, բայց իհարկե դրանք շատ են եւ ինչպես եկին նշեց տարբեր մարմիններ, ասենք UNICEF-ն է շատ զբաղվում, UNESCO-ն, Եվրամիությունը, մեծ կազմակերպություններ, որոնք տարբեր ձևակերպումներ ունեն, թվային քաղաքացիություն, թվային գրագիտություն, մեդիայի ինֆորմացիոն գրագիտություն եւ այլն, որոշ երկրների նախադրոցական չափորոշիչներում եւ ռազմավարություններում ձևակերպումներ կան, որոնք գուցե մեզ համար օգտակար լինեն, այսինքն մենք ֆիքսենք, որ խաղն է երեխայի համար զարգացման, կրթության, բարարության հիմքը, վստահ եմ, որ դա մեր փաստաթղթերում եւս ֆիքսված է, բայց նույնիսկ մեդիայի մասին խոսելիս այս բոլորը պետք է հիշենք եւ հասկանանք, որ այս նպատակներին ծառայելու համար պիտի մեդիան օգտագործվի այդ դեմոկրատական, բաց, հաղորդակցական, ստեղծագործական միջավայրը ապահովելու համար, կամ ֆինլանդացիներ, որ ասում են, վաղ տարիքի երեխաների մեդիակրթությունը աջակցում է երեխայի ստեղծագործականության, ինքնարտահայտման օգնում է, որ երեխան քննադատորեն մոտենա մեդիային ու աղբյուրներին, եւ շեշտվում է, որ թվային զարգացման համար մեծահասակի դերն է կարևոր, մեծահասակը պիտի ապահովի օրինակներ, միջավայր, մշակույթ եւ այլն եւ այլն։ Միացյալ Նահանգներում այդպես իրենց մոտ համակարգը բարդ է եւ նահանգից նահանգ տարբեր է, եւ այնտեղ էլ ինչպես շատ երկրներում նաեւ մեզ մոտ հասարակական կազմակերպություններն ու էքսպերտներն են շատ ակտիվ այս դաշտում, եւ էլի ձևակերպումներ, որ մեդիագրագիտությունը միայն
թիվը չի, տեխնոլոգիան չի, եւ մեծագրագիտություն ասելով նկատենք, որ երեխան սկսի քննադատական հարցեր տալ, գնահատի այն ինչ որ սպառում է, մուլտ նայելիս ինչ որ հարցեր տա, ծնողը հետ է լինի, խոսի այդ մասին, կարծրատիպերի մասին խոսեն, գովազդի մասին խոսեն, եւ առաջարկությունները էլի շատ համառոտ, այս հետազոտություն արված էր ուսումնասիրելով այն ինչ որ կա դաշտում, բայց նույնիսկ Ֆինլանդիան, որ տասնյակ տարիների փորձ ունի, իրենց բոլոր ելույթներում եւ փաստաթղթերում նշվում է, որ շարունակական եւ խորքային հետազոտության կարիք կա, թե այս պահին մեր երեխաները ինչ մեդիա սպառման փուլում են, ինչ են օգտագործում, ծնողները ինչ գիտեն, դաստիարակներն ու մանկավարժները ինչ են հասկանում, մենք համարյա չունենք այդպիսի հետազոտություն եւ շատ դրա կարիքը կա եւ շատ խնդրում ենք եւ առաջարկում ենք, որ սկսենք այդտեղից ոչ միայն փոքր երեխաների, բայց առանձնահատկապես նրանց վերաբերող թեմաներով, դրա հիման վրա ունենանք ուղեցույցներ եւ ձեռնարկներ, անենք վերապատրաստումներ, բուհական, մանկավարժական բուհական ծրագրերում ավելի մեծ տեղ տրվի մեդիագրագիտությանը, շեշտադրումը լինի վերլուծելու ինֆորմացիա աղբյուրները հասկանալու եւ նոր միայն տեխնոլոգիան կիրառելու վրա, որովհետեւ շատ հաճախ դա ուղղակի ԹՀՏ-ն է եւ ասում, որ ասում ենք մեդիագրագիտություն, ասում են դե անցնում են, գիտեն համակարգչից օգտվել, շատ ակտիվ աշխատել ծնողների հետ, պետությունը փորձի խթանել որակյալ թվային հայերեն բովանդակության ստեղծումը, աուդիո հեքիաթներ, մանկական, կրթական հաղորդումներ, ֆիլմեր, թվային խաղեր, այդտեղ ներգրավելով հանրային մեդիաներին եւ ոչ միայն իհարկե, եւ ապա իհարկե պետական նոհերին էլ ապահովել այն գործիքներով, որ կարող են կիրառական լինել, ու չափորոշչի մասով, այստեղ չափորոշիչի չկա, ինչպես ես ասած, նոր չափորոշիչը միայն վերջում տեսանք, երբ արդեն ավարտում ենք, բայց ես մասնակցել եմ քննարկմանը եւ նաեւ ներկայացրել ենք առաջարկներ շատ ավելի մանրամասն։ Մեր կարծիքով ձեվա շատ լավ է իհարկե, որ մեդիա եւ թվային կարողունակությունը, ինչպես որ հանրակրթության մեջ այստեղ էլ կա, այս դեպքում մեր կարծիքով այնտեղ շատ բարդ ձևակերպում էր տրված, առաջարկել ենք փոփոխություններ, նաև շեշտելու մեծահասակի դերը, ուսուցչի մանկավարժի վերահսկողությունը, ու առաջարկել ենք կապեր այնտեղ մշակութային, հաղորդակցական եւ մյուս կարողունակություններում եւս մեդիայի դերը եւ կապերը շեշտելու, ինչպես որ հանրակրթության չափորոշում մեր մասնավորապես մեդիանախաձեռնությունների կենտրոնի ներկայացրած առաջարկները ներառվել են եւ ձևակերպումները կան, հույս ունեմ այս դեպքում եւս օգտակար կլինեն այդ առաջարկները, ու որոշ հուշումներ ենք դրել ներառել դասավանդողների համար, մինչ պետությունը կանցնի այս երկար process-ներով, կգանք կունենանք հստակ ուղեցույցներ դասավանդողների համար, եւս հուշումներ կան հետազոտության մեջ, թե ինչ ռեսուրսներից կարող են օգտվել, ինչ կարող են անել, անցյալ ամիսների ընթացքում հանրային լրագրության ակումբը բավական շատ ուրեմն on-line միջոցառումներ, վեբինարներ արեց հենց մանկապարտեզների երեխաների համար, ես ինքս համագործակցելով հանրային լրագրության ակումբի հետ աշխատում եմ մեդիանախաձեռնությունների կենտրոնում եւ մենք ունենք շատ մեծ բազա ռեսուրսների, հիմնականում դպրոցի ուսուցիչների համար, բայց իհարկե դրանք կիրառելի են մանկապարտեզներում որոշ մասամբ, բնականաբար ոչ ամբողջ ծրագիրը, խաղեր կան, վարժություններ կան, ասենք հեքիաթների օրինակներ կան, որոնք կարելի է օգտագործել եւ մանկապարտեզներում ու չսպասել, մինչեւ ամբողջ փաթեթը պետությունը առաջարկի, որովհետեւ դա միևնույն է SM ոլորտն է, որ ուսուցիչը, դասախոսը, մանկապարտեզի դաստիարակը ինքնակրթությամբ անընդհատ պիտի զբաղվի հետևի փոփոխություններին, գտնի օրինակներ, ռեսուրսներ, իր ստեղծագործականություն, ասենք կային օրինակ Ղրիմի մեր գործընկեր դասավանդողներից մեկը ասում էր, անիմացիան, մուլտիպլիկացիան շատ լավ գործիք է, որ երեխաները շատ սիրում են, թղթե մուլտիկներ սարքել, չգիտեմ, հեքիաթը, կարմիր գլխարկի հեքիաթը բաժանել դերերի եւ տարբեր հերոսների անուններից պատմել ու տեսնել ոնց է ինչ մի պատմությունը փոխվում, երբ տարբեր մարդիկ են դա պատմում, հետո այդ ամենի մեջ ներառել գործիքներ, օրինակ ինչ կլիներ, եթե երեք արջերից մեջ մաշին կան, սմարթֆոն ունենար եւ կորեր անտարում, այդ դեպքում ինչպես կզարգանար հեքիաթը, փորձել իրենց հետ զրուցել եւ իրենց մեդիա սպառումը այդ ձևով կարգավորել համագործակցելով ծնողների հետ։ Երևի այսքանով այս պահին ամփոփ ավարտեմ։ Ահա, շնորհակալություն հետազոտությունը ամփոփ ներկայացնելու համար,
բոլորը հիմա հնարավորություն կունենան արտահայտել ցանկացողները։ Ամեն դեպքում ես Տիկին Անդրեասյանին եւ Տիկին Կայախանյանին հարց ուղեմ։ Փաստորեն գործող չափորոշիչները լիարժեքորեն չեն ներկայացնում նախակրթարանների հիմնական խնդիրները, մասնավորապես մեդիագրագիտության առումով։ Կարծում եմ նոր չափորոշիչները, որոնք մշակվում են, պետք է որ անդրադառնանք այս խնդիրների նաեւ հետազոտության արդյունքների։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալություն այս հրավերի համար եւ նախադպրոցական կրթության ոլորտին վերաբերող կարևոր հետազոտության արդյունքները քննարկելու հնարավորության համար։ Ընդհանրապես մենք հաճախ ենք մեր առօրյա կենցաղային խոսակցություններում արտաբերում, որ ամեն ինչ սկսվում է կրթությունից եւ դեռ մանկապարտեզից, բայց ցավոք, երբ որ նայում ենք քաղաքականության մակարդակում եւ նաեւ մեր հանրային խոսակցության մակարդակում, ապա համակարգված քննարկում եւ հետեւողական քաղաքականություն ոչ միշտ է, որ կարող ենք տեսնել այս ոլորտում, եւ կարծում եմ, որ նախադպրոցական ուրեմն կրթության ոլորտին վերաբերող քննարկումները պետք է շատ ավելի շատ լինեն, եւ սա պետք է լինի այն կարևորագույն սկիզբը, որից սկսելով մենք կշարունակենք կրթության մյուս մակարդակներում համաչափ եւ տրամաբանական զարգացումը։ Հետազոտության հեղինակներն էլ նշեցին, որ այս ընթացքում մենք իրականացրել ենք նախադպրոցական կրթության չափորոշչի փոփոխություն, ասեմ, որ սկզբունքորեն փոփոխություններ են իրականացվել, չնայած 18 թվականին մատնանշեցիք, որ եղել է եւս մի լրամշակում, բայց կոնցեպտուալ առումով չափորոշիչը չէր փոխվել։ Հիմա փոփոխությունը իրականացվեց երկու հիմնական սկզբունքով, իհարկե հաշվի առնելով հանրակրթության ոլորտում չափորոշիչների փոփոխությունը, որպեսզի մենք կիրառենք նույն մոտեցումը եւ կիրառվել է նույն կոմպետենցիոն մոտեցումը, եւ այստեղ է, որ այո, առանցքային կարողունակությունների մեջ մեդիա եւ թվային կարողունակությունը տեղ է գտել, ինչը իրոք կարեւոր է։ Եվ կանխելով նաև ձեր հարցի պատասխանը, որ մատնանշեցիք, իհարկե մենք հանրային քննարկում կազմակերպեցինք եւ շնորհակալ ենք շատ ակտիվ մասնակցության եւ բազմաթիվ լավ առաջարկների համար։ Առաջարկները հաշվի են առնվել եւ չափորոշչի վերանայված տարբերակը, որը այժմ գտնվում է հաստատման վերջին փուլում, եւ մենք հույս ունենք, որ առաջիկա 1-2 շաբաթներում նաեւ չափորոշիչը կհաստատվի։ Արդեն իսկ արտացոլված են այն առաջարկները, որոնք արվել էին, եւ մասնավորապես մեդիագրագիտությանը եւ այս ուրեմն ձևակերպումներին վերաբերող։ Եվ իհարկե շատ կարեւոր է, որ երկրորդ խնդիրը, որ փորձել ենք լուծել չափորոշչի մակարդակում, դա համաչափությունն է, որպեսզի մենք նախադպրոցական կրթությունից հանրակրթության տարրական դպրոցի ուրեմն անցումը ապահովենք հնարավորինս հարթ, և դրանով կարողանանք նաև այդ տրամաբանական ուրեմն մոտեցումը ապահովել։ Իհարկե յուրաքանչյուր փաստաթուղթ և յուրաքանչյուր մոտեցում կարիք ունի անընդհատ բարելավման, և լավագույնս դա արտացոլվում է, երբ որ սկսում ենք այն կիրառել։ Ուստի կարծում եմ, որ այն փուլում, երբ որ նախադպրոցական կրթության չափորոշիչը, նոր չափորոշիչը արդեն կկարողանան գործածել, բնականաբար պատրաստակամ ենք նաև ընթացքում լսել բոլոր կարծիքները և բարելավել դա իշախ մեր երեխաների իշախ կրթության զարգացման։ Միանշանակ կուզեի մատնանշել, այստեղ խոսվեց նաև ծրագրերի և չափորոշիչների անհամապատասխանության մասին, որ տրամաբանական քայլերի հաջորդականությամբ մեր հաջորդ անելիքը ընդգրկում է նախադպրոցական կրթության ծրագրերի վերանայումը արդեն համապատասխան նոր հաստատված չափորոշչի, և սա մենք պետք է իրականացնենք մինչև այս տարվա վերջը, և կարծում եմ, որ ելի ներգրավելով ոլորտի մասնագետներին, փորձագետներին և հաշվի առնելով այդ լավագույն փորձը, կկարողանանք աշխատանքն իրականացնել, ինչպես որ եղավ չափորոշչի պարագայում, որտեղ աշխատանքը եղել է մասնակցային և աշխատանքային խմբում ներառված են եղել ամենատարբեր մասնագետներ տարբեր կառույցներից։ Եվ կուզեի մատնանշել մի կարևոր փոփոխություն նախադպրոցական կրթության և ոլորտում զարգացումների տեսանկյունից, որը նախորդ տարի տեղի ունեցած նախադպրոցական կրթության մասին օրենքի փոփոխությունն է։ Օրենքի փոփոխությամբ մենք հնարավորություն ստացանք էապես նորովի կարգավորել նախադպրոցական կրթության ոլորտը, և այստեղ կուզեի մատնանշել, որ միայն վերջին ամիսների ընթացքում մենք մի քանի կարևոր իրավական ակտեր ենք հաստատել, որոնցից կուզեի մատնանշել նախադպրոցական հաստատությունների օրինակելի կանոնադրությունը, որտեղ մեծապես կարևորված է
ծնողների հետ աշխատանքը, կարևորված են այն ասպեկտները, որոնք որ մատնանշվեցին նաև հետազոտության ընթացքում որպես կարևոր ուղղություն հաստատությունների զարգացման։ Առաջիկա շաբաթում կհաստատվի նաև նախադպրոցական հաստատության ներքին և արտաքին գնահատման կարգը։ Այստեղ ներքին գնահատման բաժնում բավարար չափով ուրեմն ուշադրության է առնված նաև մեդիա ուրեմն գրագիտությանն առնչվող, անվտանգությանն առնչվող և երեխաների այն ուրեմն լուսաբանման, անվտանգության ապահովման, տվյալների պաշտպանության այն խնդիրները, որոնք մատնանշեցիք։ Եվս կարևոր հարցեր, որ մատնանշվեց հետազոտության ընթացքում, դա աշխատակիցների մասնագիտական զարգացման և նրանց պատրաստվածության խնդիրը։ Եվ ես իմաստով էլ օրենքը մեզ այդ հնարավորությունը ընձեռեց, որովհետև նախադպրոցական կրթության մասին օրենքի փոփոխությամբ ամրագրված է, որ տարեկան աշխատակիցների 1/5-ը պետք է վերապատրաստում անցնի։ Սրանով մենք դրել ենք աշխատակիցների պարբերական վերապատրաստման պահանջը, և որ կարևոր է, նաև նախատեսել ենք, արդեն պլանավորել ենք համապատասխան ֆինանսական միջոցներ և պլաններ այս իմաստով, և եկող տարի արդեն կմեկնարկի այս գործընթացը, գիտեք նաև, որ օրենքով սահմանվել է տնօրենների հավաստագրման և այլ գործընթացներ, որոնք թույլ են տալու մեզ կադրային իմաստով վարել ավելի ուրեմն հետևողական քաղաքականություն և այն խնդիրները, որոնք տեսնում ենք պրակտիկաների մակարդակում նաև այս գործիքների միջոցով կարգավորել։ Եվ իհարկե կարծում եմ, որ այս վերապատրաստումների բոլոր բաղադրիչներում մեծ դեր պետք է ունենա այդ մեդիա կրթությունը, այսինքն այն մոդուլը, որով մենք կկարողանանք հենց ուրեմն աշխատակիցներին հաղորդել են հիմնական հմտությունները, որոնք այնուհետև նրանց թույլ կտան համապատասխան գործիքները կիրառել ուրեմն նախադպրոցական կրթության մեջ։ Իհարկե փոփոխությունները շատ են, մենք նաև մեծ նշանակություն ենք տալիս նախադպրոցական կրթության հասանելիության ապահովմանը, որտեղ թույլ տվեք այդ կարևոր փաստը մատնանշել և դրանով ամփոփել իմ խոսքը, որ մեզանում ոչ բոլոր երեխաներն են ընդգրկված նախադպրոցական կրթության մեջ, և ցավոք այդ հնարավորությունը չունեն հատկապես որոշ համայնքների երեխաներ, որոնք քիչ չեն մեր երկրում, մենք ունենք 200-ից ավել բնակավայրեր, որտեղ նախադպրոցական կրթության ծառայություններ ուղղակի չկան։ Եվ հետևաբար այս բոլոր աշխատանքները, որ մենք իրականացնում ենք և նաև մեր գործընկերների օգնությամբ իրականացնենք նախադպրոցական հաստատությունների բարելավման ուղղությամբ, չեն փակելու այն խնդիրը, որ մենք ունենք, որ մեր երկրի որոշ երեխաներ զրկված են լինելու այդ հնարավորություններից, և մենք ոչ պակաս ջանքեր պետք է դնենք այդ ծառայությունները հասանելի դարձնելու ուղղությամբ, և այս իմաստով նույնպես մեծ թվով աշխատանքներ են իրականացվում, որոնցից կուզեի մատնանշել այլ ընտրանքային մոդելով նախադպրոցական ծառայությունների իրականացման հնարավորությունները, դրամաշնորային մրցույթը այդ համայնքների համար, որտեղ չկա նախադպրոցական ծառայություններ, արդեն հայտարարված են, մենք առաջիկայում կամփոփենք, և այս տարի արդեն ավելի քան տասնյակ համայնքներ կունենան հնարավորություններ պետության կողմից ստացված դրամաշնորով այլ ընտրանքային մոդելով իրականացնել ծառայություններ։ Ես կարծում եմ, այստեղ մենք կունենանք ևս մեկ մարտահրավեր հասկանալ, թե ինչպես պետք է այս այլ ընտրանքային մոդելները իրենց մեջ ներառեն նաև այն բովանդակային բաղադրիչները, որոնք որ կիրառելի են այսպես դասական մանկապարտեզների պարագայում, և իհարկե այստեղ նույնպես մեծապես կկարևորենք մեր բոլոր գործընկերների հետ համագործակցությունը, երևի այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն, ունեք ավելացնելու տիկին փառանձեմ։ Նախ ներկայացեք։ Շահմուրա ջան, փառանձեմ, հանրակրթության Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության գլխավոր մասնագետ։ Նախ եւ առաջ շնորհակալ եմ հրավերի համար, եւ իհարկե ձեր գործնեության հետ կապված ասեմ, որ ողջունելի է, դրա կարիքը վաղուց կար, որովհետեւ վաղուց մեր կյանք էր մտել մեդիա գրագիտությունը, թեկուզ եւ ծնողների շրջանակում, մեր մասնագետների շրջանում ուրիշ անվանումով եւ այլ ձևերով, համենայն դեպս մեր կյանք մտած էր դա վաղուց, և կարիքը կար այն համակարգելու, վերադասավորելու և դրա հետ կապված խնդիրների մասին մտածելու, այնպես որ շնորհակալություն ձեզ այդ նախաձեռնության համար, և ուզում եմ ասել, որ
հոգով սրտով ուրախ ենք դրա համար մեր ոլորտի մասնագետները։ Միայն նկատառումը այսպիսին է, չվնասենք երեխային, իսկ այն ինչ երեխային պիտի սովորեցնի, սովորեցնելու է, տալու է կրթություն, գրագիտություն, իհարկե ողջունում ենք։ Կմտածեմ նաև մի փաստի առնչությամբ, որ ընտանիքներում մենք մեծ անելիք ունենք, պիտի մանկապարտեզ են նախադպրոցական հաստատությունը և նրա աշխատողները մտածեն նաև ծնողական համայնքի հետ աշխատելու հետ կապված, որովհետև ծնողական համայնքը մենք գիտենք ինչ կազմ ունի և ինչ աշխատանք պիտի տարվի ծնողական համայնքի հետ։ Այո, ծնողական համայնքը, ինչպես Տիկին Անդրեասյան նշեց, համայնքներ կան, որտեղ չկա մանկապարտեզ, եւ ընդհանրապես մանկապարտեզ երեխան գալիս է 2-3 տարեկանում, եւ մեծ ծրագիր ունենք իրականացնելու ընտանիքի հետ, որը երևի այդ բերը պիտի դնենք նախադպրոցական ուսումնական հաստատությունների ուսերին եւ պիտի փորձենք միասին իրականացնել։ Նկատառումս դա է, մեկ էլ երեխաների անվտանգությունը։ Իր մեջ այս ծրագիրը ոչ միայն կրթական, այլ նաև դասիրակչական մեծ խնդիր է իրականացնում, այդքան։ Մինչև 2 տարեկան երեխաներն են օգտագործում էկրաններում մեդիա, դրա համար մանկապարտեզը, որ շատ էլ ուզի, ամեն ինչ չի կարող իր վրա վերցնել, այդտեղ պետական այլ կառույցներ, սոցիալական, գուցե առողջական պետք է աշխատեն ծնողների հետ, մեդիան, մեր նման կազմակերպությունները, ընտանիք եւ մյուս կազմակերպությունների հետ կապված գործընթաց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, համեցեք, ներկայացեք, խնդրեմ։ Միացված է։ Շնորհակալություն հրավերի համար։ Թիվ 47 մանկապարտեզի ավակ մանկավարժ Քնքուշ Խաչատրյան։ Անկեղծ որ ասեմ, շատ հաճախ ես մտածում եմ, թե նախադպրոցական հիմնարկում ցանկացած բնագավառում ինչ ենք սովորեցնում, ինչպես ենք սովորեցնում, ինչ ունենք, ինչ համապատասխան գործիքներ ունենք։ Եվ այստեղ լսելով մեր բանախոսներին, չեմ ուզում կրկնվեմ, բայց առաջնահերթ խնդիր ունենք լուծելու այս մարտահրավերը, որ մեր նախադպրոցականցիների առջև է դրված։ Ես որպես ավակ մանկավարժ մասնակցել եմ 2 վեբինարներին, եւ Շերեկուլվերի եւ Հանրային լրագրության ակումբի։ Եվ պիտի ասեմ, որ բավականին լավ տպավորություններ ունեմ, շատ ինֆորմացված այս կարճ ժամանակում բավականին ինֆորմացիա ստացանք, Տիկին Պողոսյանը մեզ վերապատրաստեց, թե ինչ պիտի մատուցենք, ինչպես պիտի մատուցենք, այո, միշտ էլ մտածում ենք, որ չափից ավելի սնունդը անգամ երեխային վնասում է։ Եվ ծանրամարտն էլ, երբ որ ծանրաձողին մոտենում է, մի փոքր իր ուժերի հնարավորության չափ է բարձրացնում։ Հիմա մենք ինչ ունենք առաջնահերթ խնդիրներ։ Տեսեք, երբ որ մենք Տիկին Պողոսյանը մեզ հետ գործնական, ոչ միայն մեզ մատուցեց, այլ նաև գործնական պարապմունքներ անցկացրեցինք, ու խաղեր կազմակերպեցինք, համակարգիչով կարողացանք ինքներս այդ ամեն ինչը վերլուծել, հասնելով տուն, անմիջապես ես փորձեցի խաղերի ձևերը, հա, որն է ավելորդ, գտիր զույգը, այս ամենը անելու փորձեցի կիրառեմ հիմնարկում մանկապարտեզում, բայց ցավոք սրտի, ինչքան էլ ես իմացած լինեմ, իսկապես այդ մեդիա գործիքները մեզ շատ խիստ անհրաժեշտ են նախադպրոցական հիմնարկի։ Միայն գիտելիքով չի, որ կկարողանանք, եւ կարծում եմ ամենացավոտ խնդիրներից մեկը նա է, որ մենք այսօրվա դրությամբ նախադպրոցական հիմնարկներս չունենք, զինված չենք այդ գործիքներով, դա շատ խիստ անհրաժեշտ է։ Անգամ տեսեք, ունենք մի համակարգիչ, որ երբեմն, եթե ծնողական համալսարանի հետ ինչ-որ բան ուզում էինք կազմակերպել, ստիպված վերցնում էինք այդ համակարգիչը, տեղափոխում դարիչ, որ կարողանայինք իրականացնել։ Կամ մեզ դիմացի դպրոցը, որ շատ հաճախ ենք փորձում այցելություններ անել, եթե պետք է լինում, ստիպված գնում ենք գրադարան կամ օգտագործում ենք այդ էլեկտրոնային գրատախտակը, բայց ինչքան լավ կլիներ, որ այդ ամենը իմանայինք։ Ես որպես մանկավարժ կողմնակից եմ, որ մեդիագրագիտությունը իսկապես մտնի նախադպրոցական հիմնարկ, որովհետև դա դարի պահանջն է, եւ ուզենք թե չուզենք, ակամա թե կամայից առնչվում ենք այս խնդիրների հետ, եւ երեխաները ճիշտ նշեցին մեր բանախոսները, 2 տարեկանից արդեն իրենք կարող են օգտվել եւ պլանշետներից, եւ համակարգչից շատ ավելի լավ, քան մենք կարծում ենք։ Ուստի իմ խնդրանքս, ընդունեք, որ ավելի մեծ թվով
մասնագետներ վերապատրաստվեն, կոնկրետ այս իրականացնում է դասիրակը, մանկապարտեզի դասիրակը, կարծում եմ, որ իրոք պիտի մեծ վերապատրաստումներ կազմակերպվի, որովհետև միայն մի մանկավարժով, այո, շատ ուրախ եմ, որ մեր խմբում գտնվում էին մանկավարժու տնորեն միասին, որովհետև գիտեք, շատ լավ է, երբ որ տնորենն էլ է ինֆորմացված լինում, գիտե թե իր մանկապարտեզում ինչ է տեղ ունենում։ Ես կոնկրետ ներողություն եմ խնդրում միջամտելու համար, ներողություն եմ խնդրում, քանի որ Տիկին Անդրեասյանը պետք է գնա, ես ուղղակի ուզում եմ մեկ հարց տալու հնարավորություն գոնե ունենանք եւ հետո քննարկումը շարունակենք։ Լավ, բարի։ Մենք խոսում ենք մեդիագրագիտության մասին, ուղղությունների մասին, այն դեպքում, եթե մանկապարտեզ անգամ համակարգիչ չունի, մի քիչ դիսոնանս չի առաջանում։ Իհարկե, ընդհանրապես հաստատությունների տեխնիկական հագեցվածության հարցերը առաջնահերթ խնդիրներ են։ Գիտեք, որ նախադպրոցական այստեղ կարծեմ ուրեմն պրեզենտացիայի մեջ էլ կար այդ ձևակերպումը, ես կուզեի հստակեցնեինք այդ, բայց իհարկե պատասխանում եմ։ Խոսքը այն մասին է, որ նախադպրոցական ուսումնական հաստատությունները ոչ թե պետական են, այլ համայնքային են, եւ այստեղ կա ԵԱԿ-ան տարբերություն։ Ես կուզեի մենք այս հստակեցնենք, որտեվ կարծում շատ կարևոր է, որ համայնքները ունեն այդ լիազորությունը եւ նախադպրոցական կրթության ոլորտը, ուրեմն հանդիսանում է համայնքային, ուրեմն լիազորություն իրականացնելու եւ ապահովելու։ Իհարկե, սա որևէ մեկից չի ազատում որևէ պատասխանատվությունից այդ հաստատությունների համապատասխան պայմանները ապահովելու։ Մենք նույն այս օրենքով, որի մասին ես այդքան խոսեցի, բայց որտեվ կարևոր է, որ նախատեսել ենք նաև հնարավորություն պետական բյուջեից ֆինանսավորման, որը նախկինում նախատեսված չէր, եւ ավելին այս պահին նաեւ շրջանառում ենք պետական բյուջեից ֆինանսավորման կարգը, եւ հույս ունենք, որ սա կլինի հավելյալ աջակցություն նախադպրոցական հաստատություններին, որից կախված նրանք կկարողանան լուծել նաեւ այն հարցերը, որոնք ունեն տարբեր բնագավառներում։ Ինչ վերաբերում է տեխնիկական հագեցվածությանը, սա նաև կառավարման արդյունավետության խնդիր է, որովհետև գիտեք, մենք նաև խոսում ենք էլեկտրոնային կառավարման մասին, խոսում ենք վիճակագրական տվյալները հավաքելու կարևորության մասին, եւ առաջիկայում նաև պետք է ունենանք համապատասխան իրավական ակտը, ինչը նշանակում է, որ առնվազն պետք է ապահովենք հաստատությունները համապատասխան ուրեմն համակարգիչներով, ինտերնետ կապով, որպեսզի հնարավոր լինի այս բոլոր գործընթացները արդյունավետ իրականացնել։ Ես կարծում եմ, որ համատեղ ուրեմն տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության համայնքների հետ մենք միասին այս հարցերի լուծման փուլային տարբերակով կգնանք։ Իհարկե, շատ կարևոր հարց եք բարձրացնում, շնորհակալություն կներեք, որ չեմ կարող միջև վերջ մնալ։ Եվ Տիկին Անդրեասյան, մի բան, մի հարց ուղեմ, հա, ոչ թե հարց, այլ խնդրանք ձևակերպեմ, քանի որ սա պիտի լինի չափորոշչային պահանջ, ոչ թե ենթադրաբար ցանկությամբ, այլ կարծում եմ այդ չափորոշչային պահանջները իրականացնելու համար պիտի լինի համապատասխան նաև ձեռնարկ, որպեսզի կարողանան օգտվել։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ձեր կարևոր շեշտադրումներ արեցինք, երբեմն լուծումները շատ-շատ ավելի պարզ եւ այդպես հասարակ տեղերում են։ Օրինակի համար պարտադիր չէ, որ տվյալ հաստատությունը ունենա գերհագեցած ինչ-որ տեխնիկա, այլ ավելի հոգատար եւ պատրաստված դասավանդողներ։ Օրինակի համար ենթադրենք կա ճստիկ ճուտիկի հեքիաթը, որ ինքը լսում է բադին, ինքը գալիս է եւ ասում է, երկինքը փուլ է եկել, որովհետեւ վարդը ընկել էր իր ոչին, եւ մեկը մյուսից լսում եւ բանը հասնում է բոլոր այդ բաներին, թռչնազգիներին, բացակ, հնդուհավ եւ այլն, եւ աղվեսն է գալիս եւ ասում է, ինչ է եղել, ասում են երկինք, ով ասած, ճուստիկ ճուտիկը, ասում է, արեք գնանք մեր տուն, որ երկինքը հանկարծ ձեր գլխին փուլ չգա, եւ այդպես պաստորեն ուտում է, եւ այսինքն այստեղ գալիս է անվտանգության հարցը, նույն չարի վերջը, նորից այդ ստուգելու, հարցադրումներ անելու, կրկնակի ստուգելու, կամ ասենք նույն կարմիր գլխարկը, անծանոթի հետ ինչ ձև ճանապարհ գնաս, ինչ ձև այդ քեզ քո վարկը դրսևորես, այսինքն այս ամեն ինչի մեջ տեխնոլոգիան իհարկե կարող է ավելի դրան համոհոտ հաղորդել, բայց
այսինքն այդպես լրիվության պարտադիր պայման չէ, բայց նորից ընդունում եմ ձեր բոլոր շեշտադրումները, որ ասացի։ Ուրեմն Չարեն Ցավան համայնքի հեքիաթ մանկապարտեզ տնորեն Էլմիրա Հակոբյան։ Ես նաև աշխատել եմ սովետական համակարգում և այն ժամանակ տեխնոլոգիաները, ֆիլմերը ցուցադրվել են դիաֆիլմերի ձևով, այնպես որ դեռևս սովետական ժամանակաշրջանում մենք նույնպես երեխաներին մշակույթ ենք նրանց մոտ ձևավորել, ինչպես պետք է ֆիլմ նայել։ Նաև հավել եմ, որ այդ ժամանակ ավելի անվտանգ է եղել այդ դիաֆիլմերի ցուցադրությունը։ Իսկ հիմա, օրինակ, ես շատ կարևորում եմ մեդիա կրթությունը մանկապարտեզում և նույնիսկ մտածում եմ, որ երեխաները կինոթատրոն, երբ որ գնում են ավելի մեծ մասշտաբով կինոթատրոն, կարելի դրա նախատիպը ունենալ մանկապարտեզում, այսինքն պրոյեկտորով կամ ինչ-որ մի ձևով երեխաների համար սենյակ հատկացնել, հատուկ ֆիլմերը դիտելու համար այդ մշակույթը, որի ընթացքում երեխաների մեջ կձևավորվի հենց քննադատական մտածողությունը, այսինքն ֆիլմը նայեցին, նրա այդ դաստիարակչական կողմը, ինչպես մենք վերապատրաստման դասընթացում ենք անցել, թե ինչպես պետք է ֆիլտրել, ինչպես հասկանալ, յուրաքանչյուր երեխայից պահանջել, հասկանալ, ոչ թե բովանդակությունը վերհանել, հեղինակի միտքը, ենթատեքստը, հենց այդ ձևով էլ երեխան ենթադրենք, ինչ որ ազատ ժամանակի նրանք իջնում են ներքև հատուկ սենյակում ֆիլմ դիտելու, հենց այդտեղից էլ սկսվում է, որ երեխաները ինչպես պետք է պահեն հիգենան, նաև ինչպես պետք է իրենց պահեն հեռուստացույցի առջևում, ինչպես պետք է զիջեն ընկերոջը կամ եթե ուշացել են սրահ մտնելուց, ինչպես պետք է զիջեն իրենց ընկերոջը, նմանատիպ հարցեր, որոնք շատ եմ կարևորում։ Իսկ պարապմունքների ընթացքում, օրինակ, էլ շատ կարևորում եմ միայն ցուցադրելը, բացատրելը, չգիտեմ, երաշտություն լսելով տեսարան պատկերացնելը բավական չէ, որովհետև ենթադրենք, մենք երեխային սովորեցնում ենք անտառի մասին, եթե մենք մի փոքր տեսանյութը միացնենք, էլի մեծ էկրանով, ու այդ ամբողջ երևակայությունը, որ երեխան իրեն պատկերացնի անտառում, ձայները, խշխշոցը, նա ավելի լավ կհասկանա, ինչ է անտառը, քան ենթադրենք մենք նկարով ցույց ենք տալիս անտառի պատկեր, կամ էլ ասենք կենդանիների թռչունների մասին։ Շատ դժվար քիչ ընտանիքներում կպատահեն ծնողներ, որոնք իրենց երեխաներին կնստեցնեն հեռուստացույցի շուրջ և ցույց կտան անիմալ կենդանիների մասին հաղորդումներ։ Հիմա մենք անցնում ենք ընտանի և վայրի կենդանիներ, եթե այդ ամեն ինչը մենք տեսաֆիլմի միջոցով մատուցենք երեխաներին, ավելի արդյունավետ կլինի։ Երեխան նույնիսկ այնքան լավ կպատկերացնի այդ ամեն ինչը, կամ ջրի մասին ինչ-որ բան ենք տալիս, կամ հացի մացին ենք տալիս, մենք անընդհատ փորձում ենք նկարներով, չգիտեմ, բեմադրելով, էս, բայց իրանք որ տեսնեն այդ ամբողջ պրոցեսը, ենթադրենք քաղաքային համայնքում, ենք գյուղական համայնքում չեն, չգիտեն, ոնց է հացը թխում, ինչքան մենք իմիտացիայով ցույց ենք տալիս, այ որ էսպես գրտնակում ենք, էսպես անում ենք, բայց որ իրենք տեսնեն այդ ամեն ինչը, շունչ ստացած տեսնեն, այդ էլ ավելի կարևոր կլինի։ Ես կարևորում եմ մեդիա կրթությունը մանկապարտեզում, նաև շատ կարևորում եմ դաստիարակների, մանկավարժների վերապատրաստումը, որովհետև հենց հիմա իրանց այդ շատ անհրաժեշտ է, մինչև երեխաներին սովորեցնել։ Շնորհակալություն։ Երևանի համար 10 մանկապարտեզոակ, Աննա Ամիրջանյան, մեթոդիստ։ Ճիշտն ասած, այս ամբողջ քննարկման արդյունքում ես փորձում եի գտնել այն լավը իսկապես, բացասական շեշտադրումները շատ էին, բայց երբ որ նայում եք մեր աշխատանքին, ստեղծագործ դաստիարակը անհնար է, որ մեդիա ոլորտից չօգտվի իր աշխատանքի մեջ, անգամ եթե չկա սա, չկա նա, չկա նա, հնարավոր չի, սահիկաշարջ պատրաստի և իր պարապմունքի ընթացքում դա չկիրառի, անգամ եթե մենք ունենք մեկ համակարգիչ միացած ինտերնետ հնարավորությամբ, կոնկրետ ես մեր պարտեզի փորձը ասեմ, մենք պարբերաբար տարբեր խմբեր տարել ենք,
եւ երեխաները նստել դիտել են անհրաժեշտ, ասենք տիեզերքի մասին տվյալ անիմացիոն ֆիլմը, կամ պատրաստել ենք համապատասխան PowerPoint-ով հավաքել ենք համապատասխան պրեզենտացիա եւ ներկայացրել ենք։ Հատկապես այս մեդիայի դերը մեր կյանքում շատ արդիական դարձավ COVID-ի պայմաններում, երբ մենք սկսեցինք ծնողների եւ երեխաների հետ շփվել միայն հեռավար։ Գտնում ենք ձեր ասած կայքերից այն սկսովոր կետեմը վերցնենք, թեկուզ ինքը դպրոցական, բայց բավականին պարզ նյութեր ունի, որը կարելի է տեղայնացնել նաեւ ՆԴ ոլորտում ցանկության դեպքում։ Ընդունում եմ, որ վերապատրաստված չենք, միգուցե շատ տեղերում ունենք շատ բացեր, բայց ստեղծագործ մասնագետը այսպես թե այնպես առնչվում եւ կիրառում է։ Շնորհակալ եմ հրավերի եւ արտահայտելու համար։ Գիտեմ, որ շատ մանկապարտեզներ նաեւ պետական ինչ որ կարողանում են անում են, ինչ որ կարողանում են եւ շատ լավ օրինակներ բերեցիք, ուղղակի այդպես չընկնենք հանկարծ ինչ որ բայի մյուս ծայրահեղության մեջ, որ եթե օրինակ հնարավոր է երեխաներին տանել էքսկուրսիա եւ իրանք տեսնեն հացը ոնց է թխվում, դա չփոխարինենք ավելի հեշտ տարբերակով միայն էկրանին միացնելով, որտեղ կամ եթե իրենք թղթից իրենք կարող են ինչ որ բաներ մոդելավորել եւ այդպես հասկանալ, կամ ջրի փորձ անել, դա փոխարինենք, որտեղ էկրանին դե կարող են նայել, մեկ-մեկ բոլորս էլ այդպես գերադասում ենք ավելի հեշտ տարբերակներ։ Դե պատա, բայց հասկանում եմ, որ ամեն ինչ, ասենք դիեզերք չես գնա, չնայած երևի թղթով ինչ որ բաներ կարող են անել, որ միշտ մանկավարժական այդ ողջախոհություն է եւ որնա երեխայի շահից ավելի շատ բխում եւ ինչ հա տալիս երեխային այդ դեպքում այդ գործիքների կիրառությունը ու ֆիլմերն էլ, հա, երևի իհարկե ամենօրվա մասին չի խոսքը, չէ՞, ասենք ամիսը 1-2 անգամ ինչ որ ֆիլմ նայեն եւ իրականում այնպիսի ֆիլմ, որ YouTube-ում ու այն հեռուստատեսությամբ կամ կինոթատրոններում չեն գտնի, գուցե շատ ավելի կրթական, բարի, ինչ որ ասելիքով ֆիլմ, որը հետո կարելի է քննարկել մուլտ, որտեղ իրենք սովորաբար շատ ակտիվ, երբեմն նույնիսկ ագրեսիվ բաներ են դիտում, ցանցում ու դրան հակառակ կզգանք էլ, որ դժվար են նայում դանդաղ բաներ հիմա ցավակ սրտի։ Նախ ուզում եմ կներեք, հիմա ես կփոխանցեմ, նախ ուզում եմ պատասխանել Կողքենին, սրանք բացական բաներ չէր, որ մենք ասացինք, այլ ընդհանրը խնդիրներ էր, որ փորձում ենք լուծել, եւ շատ ճիշտ նկատեցիք, օրինակ մինչեւ այդ, որ մենք չափորոշչային պահանջները ունեցել ենք, փորձել ենք ըստ չափորոշչային պահանջների վերլուծել եւ միայն այո, այդ համակարգի չի։ Մենք խմբային աշխատանքներ ենք արել, թեմատիկ աշխատանքներ ենք արել, որ երեխաները կարողացել են մտածել, զարգացրել ենք նրանց քննադատական մտածողությունը, բայց միայն մի պլանշետով ներողություն եմ խնդրում, 10 խմբի օրվա 10 խումբ ունենք եւ դա հասկայական աշխատանք է եւ մեկ խմբում փոքրատիվ խմբերում դերևս հնարավոր է։ Կներեք խոսելու բան, եթե խոսենք շատ կունենանք։ Մի փոքր ավելացում անեմ, ուրեմն նախադպրոցական մանկավարժության մեջ այսպիսի մի բան կա, ինչքան երեխան պարապմունքի մեջ իր բոլոր զգայարաններով մուտք է գործում, այդքան պարապմունքը լինում է արդյունավետ։ Հիմա մեդիա մեր այս գրագիտությունը ինչի հետ է կապված։ Սա մենք պիտի օգտագործենք ընդհանրապես որպես խթանում, այսինքն պարապմունքի որակի բարելավման գործիք։ Իմ կարծիքով դա այդպես է, շնորհակալություն։ Համեցեք, ներկայացեք։ Լուսինե Պողոսյան, մանկավարժական համալսարանի սկզբնական կրթության ֆակուլտետի փոխդեկան, ինքս դասավանդում եմ նաև, մենք վերջին շրջանում, ինչպես նշեցին Լուսինե եւ Վիգենը, մենք նաև ունենք ծրագիր, մագիստրոսական ծրագիր, մշակել ենք առարկա, որը ծառայում է, որպեսզի մեր դասվարները ապագան նաև մեդիա գրագիտություն ձեռք բերեն եւ կարողանան մեդիա կրթություն կազմակերպել նաև դպրոցներում եւ մանկապարտեզներում։ 2-3 շեշտ պիտի կատարեմ, նաև որտեղ վերապատրաստումներ ենք անցկացրել այդ ուղությամբ, մի փոքր փորձ ունենք եւ ուզում եմ այդ փորձով կիսվել։ Եթե մենք հիմա ամբողջացնենք այս ամբողջ աշխատանքները խորհրդային շրջանից, հետո հետ խորհրդային շրջանում ինչ որ արվել է այս կամ այն կամ մանկապարտեզներում, դպրոցներում, ապա կարող ենք ասել, որ շատ բաներ կա, որ բոլորին ծանոթ են, դրանք արվել են, ուղղակի չեն վերլուծվել այդ կոնտեքստում։ Առաջինը դա կարող եմ ասել, այնպես որ ասել, որ իսկապես կար, այո կար, բայց այդ կոնտեքստում վերլուծված չէր եւ միտված չէր այն հիմնական ընդունակությունների, կարողությունների, հմտությունների ձևավորմանը, որոնք անհրաժեշտ է։ Դա մենք պետք է նախ հստակ ձևակերպենք այն իրողությունը, որում մենք հայտնվել ենք։ Մենք այսօր
տեղեկատվական շատ այսպես առատ միջավայրում ենք հայտնվել, մենք ոչինչ դեռ, մենք ենք այդ տեղեկատվության մեջ խճճում, մեր երեխաները այսեղ այդ հոսքի մեջ չեն կարողանում կողմնորոշվել։ Եթե մենք համատենք մեր հետ, այդ հոսքը շատ սահմանափակել, մենք ստանում ենք այն ինֆորմացիան, որը մենք կարող ենք վերլուծել եւ մեր խելքի մոտ էր, այդ տեղեկատվությունը այսօր շատ բաց է երեխաների համար։ Հենց ամենակարևոր խնդիրը ստեղից է գալիս, մեդիագրագիտության անհրաժեշտության, կազմակերպման անհրաժեշտության վերաբերյալ։ Մենք հենց մեր ուսուցիչների պատրաստման գործընթացում դրա վրա ենք շեշտ դնում, կա ինֆորմացիա, որը շատ հասանելի է երեխային, եւ երեխան այդ ինֆորմացիայի տողատակը վերլուծելու կարողությունը դա չէ, միշտ էլ քննադատական մտածողության ուղղությամբ աշխատանքներ իրականացրել ենք, բայց այն ինֆորմացիայի հետ, որը մենք կարող ենք վերլուծել, խնդիրը սրանում է։ Երկրորդը շատ կարևոր հանգամանք է հենց մեդիակրթության կոնտեքստում, որպեսզի տնող ուսուցիչ դաստիարակ այդ համագործակցությունը իսկապես շատ արդյունավետ իրականացվի, այդ կանոնների մշակման, հենց խաղերի ընտրության, հենց մեդիա գործիքը որպես կրթական գործիք ընկալելու, որտեղ ծնողները շատ հաճախ մուլտֆիլմը տալիս են, որպեսզի երեխային կերակրեն, հազբաղացնեն, կամ էլ թե չէ, կամ կերակրելու ընթացքում ինքը զբաղվի անգիտակցական այդ կուլտա, որովհետև իրան պետքա, որպեսզի երեխան սնվի։ Կրթական գործիք ընկալելու խնդիր ունենք, հենց մենք կրթական գործիք իրեն դարձեցինք, մենք իրան բացի այդ զվարճանքից, այդ կրթական գործիքի միջոցով իր զարգացմանը միտված աշխատանքների իրականացմանը միանգամից ուղղությունը փոխելու ենք։ Սա էլ է շատ կարևոր, որ մենք նաև այս ժամանակահատվածում գիտակցենք։ Մենք շատ նոր իրողություններով պայմանավորված նոր բաներ են եկել, դրա համար է մեդիակրթությունը այսքան կարևոր։ Եվ իսկապես դա միայն գործիքի խնդիրը չի, կամ կա, կամ չկա, ասենք, հաստատությունում, այստեղ իսկապես վերլուծելու կարողությունների, այդ տեղեկատվական հոսքին դիմակայելու, տողատակը հասկանալու, որ այդ մեկնաբանությունը, որ անում եմ, ես եմ անում, եւ դա իմ վերլուծությունն է, իմ փորձից ելնելով, որովհետև փոխանցումը տեղեկատվության եւ այդ տեղեկատվություն որպես հալած յուղ ընդունելը դարձել է մեզ մեր հասարակության համար այսպես ինչ-որ ընդունելի բան։ Շատ-շատ ասենք, ասում են, ով ասեց, եթե հեղինակավոր մարդ է մեզ համար, մենք սկսում ենք նաեւ այդ մարդ հասկանալ, ընդունել 100%-ով, ոչ մի բան հաշվի չառնել։ Այդ դեպքերում անգամ կողքի փաստերը, որոնք իսկապես խոսում են այն մասին, որ այդ տեղեկատվությունը սուտ է, մարդիկ սկսում են չեն հավատում, որտեվ այսինչ մարդն է ասել, ինքը հասկանում։ Այս ամեն ինչի ընկալումն է կարևոր, երեխաներին շատ վաղ տարիքից սովորեցնել եւ հասկացնել։ Մենք դեռևս փնտրտուկների փուլում ենք, ես որ ասում ենք ամբողջական պատկերացում ունենք, ոնց պիտի դա անենք, այդ պատկերացումը դեռևս չկա, այդ կոնտեքստում չկա։ Հա, մենք գիտենք, ոնց պիտի ֆիլմերը վերլուծվի, մենք ունենք ալգորիթմեր, մենք այդ ալգորիթմերի շրջանակներում ֆիլմերի վերլուծության, մուլտֆիլմերի վերապատրաստումներ ենք անցկացնում, տեղում աշխատեցնում ենք դրան, բայց դա ոնց ասեմ, դա այն համակարգված ամբողջական բանը չի տալիս դեռևս, որպեսզի մենք այդ կոնտեքստում նաև վերլուծությունները իրականացնենք եւ այդ կոմպետենցիաները ձևավորենք։ Մենք անգամ ունենք մշակած կոմպետենցիաներ, ես փոխանցել եմ էլ, ոնց է ուսուցչի այդ կոմպետենցիան վերածվում աշակերտի մեդիա կոմպետենցիայի։ Կան այդպիսի փորձեր արված, բայց դեռևս այդ աշխատանքները ամբողջական եւ հա, մեթոդիկա, մեթոդաբանություն դրա իրականացման դեռևս մշակված չի, այսքանը։ Շնորհակալություն, կան ցանկացողներ արտահայտվելու։ Եթե ոչ, նաև մի այսպիսի հարց ձեր թույլտվությամբ բարձրացնենք։ Իհարկե խոսեցինք մեդիագրագիտությունը նոր չափորոշիչների մտգրկելու մասին, բայց երբ պատրաստվում էի այս քննարկմանը, խոսում էի դասարակների տնօրենների հետ, նրանք ասում են, որ կան չափորոշիչներ գեղեցիկ գրված են թղթի վրա, բայց դրանք թղթի վրա են եւ ըստ էության հաշվի առնված են նախակրթարանների առանձնահատկությունները, յուրահատկությունները, եւ երբ իրենք տնօրենները դասերակցները փորձ են անում ներկայացնել իրենց աշխատանքի արդյունքը, ըստ էության այդ արդյունքն էլ ովևէ մեկին պետք չէ, քանի որ այսպես ստուգող մարմիններին բավարար է թղթի վրա ներկայացված արդյունքը։ Եթե կարելի է նաեւ այս թեմայով արտահայտել, եթե իհարկե ցանկություն ունեք։ Հա, իհարկե, համոզեք։ Եթե ասեմ, ես կարծեք միացված չէ, չէ, սա միացված չէ։
միացած, միացվեց։ Նախ ասեմ, որ այդ ստուգող ասածը մի տեսակ խիստ է ասված, որովհետև զննարու ակնարու աչքը, երբ որ մտնում եմ մանկապարտեզ, անմիջապես զգում է, պաստադիր չէ, այդ փաստաթղթերը կարդա, անմիջապես զգում է, ինչ է արված, ինչ չի արված, իսկ եթե զուտ փաստաթղթի առումով է, դա լրիվ ուրիշ դաշտ է տեղափոխում։ Ինչ վերաբերում է չափորոշչային պահանջներին, այո, չափորոշչային պահանջներում շատ հարցեր կա, տեսեք, այսօր մենք քննարկում ենք մեդիա ագրագիտությունը, չէ, բայց հարցեր ունենք, ես շատ կուզեի, որ Տիկին Անդրեսյանը նստած լիներ եւ այդ հարցերին եւս մասնակից լիներ, քննարկվել է։ Դուք բարձրացեք հարցերը, քանի որ հարցեր բարձրացնեմ։ Տեսեք, ես տարիներ առաջ աշխատել եմ մի մանկապարտեզում, որի տնօրենը ճուներ բարձրագույն կրթություն։ Երևի շատերդ, չգիտեմ, հներից կհիշեն, Ջեյրան էր անունը, 4-րդ գյուղում էր ինքը տնօրեն, եւ ինքը այն թվերին ուներ լողավազան, որ մենք մտնում էինք այդ խումբը մտնում էր լողավազան, դուրս էր գալիս այդ ջրային վարժություններ կաբան կաչափրոշի պահանջների մեջ, այդ էլ էին անում, դուրս էին գալիս, հետո կոպման միջոցառումները ցնցուխի տակ դուրս էին գալիս, մաքրվում էին, յուրաքանչյուր խմբից հետո այդ լողավազանը փոխվում էր, բայց հիմա տեսեք, մտնում ես, ասում ենք, լողավազան չկա, որտեղ ենք այդ լողի ձևերը սովորեցնելու, այս անդելու, ինալու, հարցերը շատ են, չափրոշի չէ, այդ որ ասեցինք լուծված է, ես համամիտ եմ, որ այնտեղ դեռևս հարցեր կան, որ լուծված չեն, որ պիտի բարձրաձայնենք։ Այո, նախ պիտի ապահովենք, հետո նոր պահանջենք։ Թե լողավազանի խնդիրը, եւ հետո այնտեղ մի ուրիշ հարց եմ ասեմ ձեզ։ Ես կոնկրետ, եթե ինձ ամուսինը սպորտի բնագավառի աշխատողը, ես իրանից եմ հարցրել, խնդրում եմ թվարկես մի երկու հանրաճանաչ ոչ ազգային մարզիկների, այլ համաշխարհային ճանաչում ունեցող։ Շատ ներողություն, ես կարող եմ որպես մեծ 1-2-ին ասեմ Մոհամեդ Ալի կամ չգիտեմ այնտեղ ումը գիտեմ ֆուտբոլիստներից կամ ցանամ, բայց երեխաները այդքանը այդքանը հնարավոր չի, եկեք նորից եմ խնդրում, հարցեր կան, որ մենք չենք կարող ծանրությունը շատ ավելի, հա խնդրեմ, շաշկի խաղում ենք, շախմատ խաղում ենք, Տիգրան Պետրոսյանին գիտեն այնտեղ որոշակի, ինձ չի որ մեր ազգայինին չեն ճանաչում, նաև մշակութային հարցերի մեջ։ Այ ուրիշ բան, եթե մենք փորձենք մեդիագրագիտությունը իրոք լայն ծավալով իրականացնել, այստեղից հարցեր կբխի, որ կբացահայտենք այո նաև այլ ազգի մշակույթների հարցերը, բայց ներողություն, հարցեր կան, որ չեմ ուզի, որ այդ չափորոշչային պահանջները, իրոք լավ բաներ շատ կա, կամ փոքրերի երկրորդ խմբում այնտեղ երեխան նոր սկսում է խոսել, 2 տարեկան, 3 տարեկան երեխան, հնչարտաբերման, հա վարժություն, ոնց կարող է այդ տարիքի երեխայի մոտ լիարժեք հնչյունների արտաբերումը լինի, երբ որ դեռ ինքը թոթովախոս է եւ այնտեղ ամբողջական այդ, չգիտեմ, երևի դաշտը տեղափոխվեց ուրիշտեղ, ներողություն եմ խնդրում, հարցեր կան, որ իսկապես կարելի էր էլի մանրակրկտորեն, որ թղթի վրա չմնա։ Եթե կարելի հարցերը ուղենք հետազոտության մեջ հեղինակներին, որքանով են արդյունավետ հետազոտության արդյունքներ այն առումով, այսինքն որքանով են դրանք կիրառելի հայաստանյան առանձնահատկությունները հաշվի առելով մեր իրականությունը, հաշվի առելով, երբ Վիգենը ներկայացնում էր պրեզենտացիան, ասած Հայաստանում եւ մի հոգուց արձակեց, այսինքն հասկանանք ինչքանով է այս հետազոտությունը կիրառելի եւ չի մնա թղթի վրա, ինչպես այլ չափերոշիչներ։ Տեսեք, հոգոցին ես ուշադիր չէի եղել, բայց շատ բնական է եղել ուրեմն։ Բանը, տեսեք, ընդհանրապես եթե ուզում ենք փոփոխությունները լիարժեք լինեն, այդ հայտնի խոսքը կա, որ նոր գինին հին տիկերը կպատրեն, եւ պետք է այդ ամեն ինչը լինի շատ համաձայնեցված, եթե նոր բան է առաջարկվում, նոր փաթեթ է գալիս մեջտեղ եւ այլն, հին իրավիճակի մեջ դա արդյունավետ չի լինի, այն հինը պիտի աստիճանական փոփոխության ենթարկվի, դա կլինի միջավայրի իմաստով, դա կլինի օրենսդրական փոփոխությունների իմաստով, ծրագրերի իմաստով, այդ ամեն ինչը մատուցողների իմաստով, այս ամեն ինչը ընդհանուր միջավայրային հարց է, եւ սա մի քայլ է, որ փորձ է անելու այս ամբողջ գործընթացին օգտակար նպաստավոր լինել, բայց իհարկե ամբողջական պատկերի իմաստով նորից երկրորդը այդ հին տիկերը պիտի նորով փոխվեն,
այլապես կպատրվեն եւ համ տիկը կփչանա, համ գինին կփչանա։ Մի բան ավելացնեմ, ուրեմն չափորոշիչը առավելագույն պահանջն է ներկայացնում ընդհանրապես մանկավարժին կամ մեզ ընդհանուր։ Իհարկե, բնականաբար մենք չենք կարող միանգամից այդ առավելագույն պահանջը չափորոշչային ապահովել տիկին քնքուշ։ Չենք կարող, բնականաբար դա լինելու է աստիճանաբար, աստիճանաբար, միայն աստիճանաբար է լինելու, այնպես որ դա ժամանակ է պահանջելու։ Ես էլ ամփոփելով այդպես ասեմ, կարծում եմ, որ բնականաբար պիտի կիրառենք, որովհետև այսպես թե այնպես բոլորն էլ ասում են, որ ով ինչպես պատկերացնում է, կիրառում է, թե մանկապարտեզում, թե դպրոցում, ուղղակի տեխնոլոգիան կիրառելը ամենահեշտ կոմպոնենտն է եւ դա առաջինն է կիրառում, եւ Գիվոսան ասաց, որ քննադատական մտածողության էլեմենտներ միշտ էլ եղել են, բայց բոլորս էլ գիտենք, որ մեր կրթական համակարգի ամենամեծ բացը հենց այդ քննադատական մտածողության պակասն է։ Գուցե սովետական ժամանակ մեթոդական գրքերում եղել է, բայց չի խրախուսվել, չէ՞, ոչ մի ձև հարց տալ երեխային, խրախուսում ենք դպրոցում կամ ինձ թվում է մանկապարտեզում ավելի ստեղծագործական եւ հետաքրքիր է այդ միջավայրը, քան դպրոցում, եւ այդ դա որպես մշակույթ տիկ անունը դնենք, թե ինչ պիտի փոխվի միջավայրը, մշմոտեցումը, որ մենք երեխային չենք դիտարկում որպես պարկ, որտեղ ինֆորմացիա ենք լցնում, ինքը հարցեր է տալիս, ինքը պիտի սովորի վերլուծել, ես որպես մանկավարժ ուսուցիչ ինքս էլ պիտի վերլուծեմ այն ինչ պատմում եմ, այն աղբյուրները, որոնցից օգտվում եմ, իրավունքները հաշվի առնենք, չգիտեմ, թվային անվտանգությունը մի առանձին բաղադրիչ է դել, այդ մասին այդքան չխոսեցինք, բայց դա շատ կարևոր մաս է, հատկապես նախադպրոցական տարիքում, երբ մանկապարտեզները, իրենց հանդեսներ, ոչ միայն մանկապարտեզներն այլ մենք ծնողներս, դպրոցները երեխաների անձնական տվյալներն ու նկարները այդքան տարածում ենք, եւ շատ համակարգված չէ, երևի թե մեզ մոտ խնդիրներ այդքան չեն եղել, հա, հանցագործություններ, երեխայի տվյալների օգտագործում, վատ դեպքերը քիչ են եղել Փառք Աստծո, դրա համար մենք այդքան անհանգիստ չենք։ Մեկ ուրիշ թվային գրագիտության հետազոտություն Եվրա խորհրդի կողմից կարծեմ, էլի վերջին պահին հրատարակվեց եւ մենք մի քիչ մեջ բերեցինք, Հայաստանը կար այդտեղ եւ տա հիմնական տարբերությունները որն էր, հայ ծնողների հետ էին խոսել, հայ ծնողները ըստ այդ հետազոտության եվրոպական շատ երկրների ծնողներից ավելի շատ ժամանակ են անցկացնում երեխաների հետ, սեղանի խաղեր են խաղում, բակային խաղեր, բայց ավելի անհոգեին անձնական տվյալների տարածման առմասին։ Եվրոպական երկրների ծնողները ասում են, որ իրենց տանը շատ ավելի խիստադրված կանոնը, երեխան ինչ կարող է տարածել, եւ քննադատական մտածողության վերաբերյալ հարցերում հայ ծնողները շատ ավելի պասիվ էին, թույլ դիրքերում էին, քան եվրոպական որոշ երկրների, հա, ընդհանուր մշակութային նաեւ հարցեր են, որ ժամանակ են ուզում, եւ եթե բացի մեզ նման կազմակերպություններից, որոշ բուհական եւ ակադեմիական կենտրոններից, որոնք անում են այդ պրոցեսը, պետությունը համակարգված փորձի անել, փորձում են անել, հա, մենք տեսնում ենք, որ փորձում են, եւ հանրակրթության մեջ են մեծ փոփոխություններ անում, եւ այստեղ ուղղակի ծավալն է շատ մեծ, ժամանակ է պահանջելու, պետության դերը շատ մեծ է, որ ճիշտ մարդկանց ներգրավելով, եղած ռեսուրսը օգտագործվելով, չգիտեմ, այս եւ նման ուրիշ հետազոտություններ օգտագործ, խրախուսի հետո օգտագործի, չմնա իսկապես էլի թղթի մեջ կամ այս պրեզենտացիաներից մի քանի մտքեր վերցնելը չլինի, ինչ որ ձև օգտագործվեն, միայն սրա մասին չի խոսքը իհարկե, որ միասին փորձենք գնալ առաջ եւ մանկավարժները ամեն մեկն իր վրա աշխատելով, ես հասկանում եմ, որ մեդիագրագիտությունը չի փոփոխությունը, շատ ուրիշ նման հմտություններ են գալիս դպրոցում մանկապարտեզ եւ մանկավարժների վրա շատ մեծ ծավալ եւ բեր կա ինքնուրույն կրթվելու, տեսնելու դաշտում ինչ հնարավորություններ կա, որտեղից ինչ սովորենք, որ երեխաներին ավելի որակյալ, հետաքրքիր, ստեղծագործական լավ կրթություն կարողանանք տալ։ Շնորհակալություն, մենք խոսեցինք, որ մեդիագրագիտությունը անհրաժեշտ է նաև երեխաների ինքնուրույն մտածողությունը զարգացնելու համար, այս դեպքում իհարկե ցանկալի է, որ մենք նրանց օրինակ ցույց տանք, որքանով դասերակները, նախակրթարանների տնօրենները ունեն այդ ինքնուրույն մտածողությունը, եւ հետաքրքիր է, թե դուք ինքներդ յուրաքանչյուր ձեր փորձի վրա գուցե ինչ առաջարկություններ եք ներկայացնում նախարարություն կամ այլ օղակներ, ես չգիտեմ, որոնք պատասխանատու են, եթե կարելի է համեցեք։
Կոնկրետ վերջին օրինակ ասեմ, երբ որ Չապարչյան նախագիծը դրվեց Իդրաֆտում հանրային քննարկման, մենք այնտեղ ներկայացրել ենք մեր հուսանք հաշվի կառնեն։ Հա, հուսանք։ Դա միայն ձեր փորձն է, կա տնօրեններ, որոնք ևս ընդգրկված են այդ առաջարկությունների։ Մենք միայն մասնակցել ենք ֆինանսավորման կարգի երեխայի հիմա նոր նախագիծը ներկայացված նախադպրոցական ուսումնական հաստատությունների մեկ երեխայի հաշվո ֆինանսավորմանը, էլի առաջարկություններ եմ ես արել, երկու, չգիտեմ ոնց կնայեն, դեղ գրենական բաներին, բայց կոնկրետ չափորոշիչների պահով չէ, որտև շատ քիչ գումար էր նախատեսված հենց գրենական պիտույքների համար, այդ պահով եմ մասով եմ էլի արձագանքել։ Շնորհակալություն, կան ցանկացողներ, համեցեք սիրով ձեզ։ Միացրած է, չէ։ Ինչպես միշտ երեխաների հետ աշխատելու, հիմա էլ երբ որ նրանց հարցը վերաբերում է նրանց, մի տեսակ սիրտս շատ արագ է աշխատում, հանկարծ չսխալվեմ, սխալ բաներ չասեմ, բայց իմ մտքերն են, ուզում եմ կիսվել։ Մեդիա գրագիտություն, բառը հենց ինքն ասում է, մեդիա գրագիտություն, ոչ թե մեդիա օգտագործում։ Այսինքն, ես իմ խմբում ունեմ հեռուստացույց, համար 15 մանկապարտեզ, կենտրոն վարչական շրջան։ Ես իմ խմբում ունեմ հեռուստացույց, բայց մարդ չէ ինքը, ես օգտագործում եմ հատուկ ֆլեշկայով։ Երբ որ կան պարապմունքներ ինչ-որ բանի վերաբերյալ, անպայման տեսանյութ եմ քաշում, հատուկ ինչ-որ ծրագրով փոխում եմ, որ հեռուստացույցից կարողանամ ցուցադրել։ Իհարկե չեմ բացառում թղթեր, նկարներ եւ նման այլ բաներ։ Ինձ թվում է, մեդիա գրագիտություն, որ ասում ենք, պետք է համատեղենք, խոսել, լսել իրար, հասկանալ, բացատրել եւ օգտագործել։ Այսինքն, ոնց կան պարապմունքների գրքեր, չէ՞, մեզ մոտ, մենք ունենք գրքեր հատուկ, խոսքի զարգացման 5-ից 6 տարեկանի կամ 3-ից 4 տարեկանի, լինի նման գիրք մեդիա գրագիտություն։ Տրված է ինձ պարապմունք այսօր խոսքի զարգացման, այսօրվա պարապմունքը վայրի կենդանիներ։ Ես խոսում եմ վայրի կենդանիներից ու ցուցադրում եմ, ունեմ հնարավորություն ինձ ծնողն է նվիրել, չգիտեմ, շատ լավ ծնող էր, շատ-շատ լավ, մեդիադաշտում աշխատող, որոշեց մեզ նվիրի հեռուստացույց, մենք էլ սիրով ընդունեցինք, իհարկե հատուկ այնտեղ նշելը, մենք գիրք ունենք, որ ինքն է նվիրել, մենք չենք ոչ մի բան չենք արել, ինքն է իր կամքով նվիրել։ Եվ վայրի կենդանիներնը, չէ՞, պարապմունքը, խոսում եմ վայրի կենդանիներից, նկարները ցուցադրում եմ, տեսանյութն եմ դնում։ Հիմա խոսում ենք հեռախոսից, հատուկ լինի պարապմունք, ինչ է հեռախոսը, ինչի համար է հեռախոսը, և լինի հետո տեսանյութ, որ ինքը հասկանա ինչի համար է այդ հեռախոսը։ Ես խոսում եմ վայրի կենդանից, միայն տեսանյութը դրեցի, նստեցի, իրանք նայում են, ոչ։ Կախաղալիքների պատմությունը մուլտֆիլմ, գիտեք, կարծում եմ, 4 մասից բաղկացած, Toy Story։ Իմ անցած խմբի, այս նորերի հետ չեմ հասցրել, էլ չեմ էլ հասցնի, կա խաղալիքների պատմություն, որ երբ որ ես իրենց ընդունեցի 3 տարեկանից, միակ խումբն է, որ կրծեր եմ ընդունել, միշտ ավակ եմ եղել։ Ամենասկզբից խոսում եմ, անընդհատ խոսում եմ, պետք է խոսենք իրանց հետ, այդ մեդիան շատ լավ է, երբ որ կա օգտագործում ես, բայց դուրս է մնում շփումը։ Խոսում եմ իրենց հետ խաղալիքների մասին, խոսեցինք, հասկացանք, որ չէ, իրենք էլի օգտագործում են այդ սխալ ձևերով, ուտում կամ փափուկ խաղալիքներ, որ դուր է գալիս, ատամների տեղեր լրի վրան, զգացի, որ չէ, պետք է օգտագործել նաև մեդիան, խոսելուց բացի, ինքը օգնում է, նպաստում է, ոչ թե մենակ դնես ու նայես մեդիան կամ օգտագործես։ Դրեցինք, նայեցինք խաղալիքների պատմությունը, այսինքն, որ ինչպես վերաբերվեն, ոնց այդ տղան ենձին վերաբերում իր խաղալիքներին։ Եվ երրորդ մասում կա հատուկ տեղ, որտեղ մանկապարտեզի երեխաների երկու խմբասենյակա ցույց տալիս, որ ենձին արդեն մեծացել է, խաղալիքները տանում է, տալիս է մանկապարտեզի երեխաներին։ Կրծեր խմբի երեխաները ուտում են, կոտրում են, գցում են, մեր ավակները արդեն գիտեն ոնց խաղալ։ Իրանք արդեն այդտեղից սովորում են խաղալիքների հետ ոնց վերաբերեն, չէ՞ որ այդ խաղալիքները հիմա այս տարի ունենք, իրենք կկոտրեն, մյուսները չեն ունենա։ Այսինքն, այդ խոսքը պիտի համատեղվի նաև մեդիայի հետ, գրագետ օգտագործել մեդիան, ոչ թե լինի մեդիան, անպայման պետք է հեռուստացույց լինի, այս լինի, այն լինի, ոչ, հեքիաթը ինքը արդեն հուշում է,
որ պետք է խոսես, բացատրես, բույբույ մկնիկը։ Մենք նայել ենք բույբույ մկնիկը, բայց դրանից առաջ խոսել ենք հատուկ թեմայից՝ ագահություն։ Այսինքն ինքը պիտի նպաստի, որ դու օգնես իրեն հասկանալ ու հետո լսել երեխաներին։ Շատ դժվար բան է, ես ինքս դա գիտեմ։ Մեր երաշխության ղեկավարը ինձ միշտ ասում է, հազար ներողություն, պետք է ժողովրդական լեզվով ասեմ, հալալ է քո նյարդերին։ Ես ուղղակի գիտեմ, որ ահա որ է, պետք է դիմանաս։ Գիտեք, ընկեր Վարսիկ, ու պատմում են երկար, էսինչ, բայց պիտի լսես։ Հասկանում եմ, շատ դժվար է։ Այդ հոգնածությունը, տանջանքը, պատասխանատվությունը, այդ ամեն ինչը գումարվում է քո աշխատանքին, ու դու այդ ամեն ինչի հետ պետքտեղ պետք է ինքնակրթվես ու հասկանաս իրանց ինչ տաս։ Դրա համար հիմիկվա մեր նշեցի, որ ձեզ ասեմ վերջում, որ ասեցին մայրիկները հեռախոսները տալիս են, որ երեխաները արագուտ են, չէ՞ սնունդը։ Ինչի համար գրագետ դարձնենք, մեդիան ճիշտ օգտագործեն, որ հիմիկվա աղջիկները չդառնան այսօրվա մայրերի նման։ Այսինքն խոսենք այդ թեմայից։ Կարծում եմ այդ պիտի գիրքն ու մեդիան իրար հետ խոսելը, շփվելը, այդ ամենը պիտի գումարվի իրար, նոր օգտագործես մեդիան։ Միայն մեդիայով Բանով պատասխանեմ, էլ եթե կարելի է, իսկ Պողոսյան ավելի շատ բան կունենա ձեզ ասելու այս թեմայով։ Շատ շնորհակալություն, որ փորձում եք, տենց հետաքրքրված եք եւ շատ բաներ եք փորձարկում։ Մենք ոնց որ ներկայացրեցինք մեդիագրագիտության այդ դասական ձևակերպումը, որը իհարկե մենակ օգտագործելը չի, եւ օգտագործելն է, եւ դրա միջոցով ստեղծագործելն է, եւ հասկանալն ու վերլուծելն է, այսինքն, հա, մենակ դա չի եւ միայն վիդեոն չի ու միայն նայելը չի, տեխնոլոգիան ու մեդիան։ Ձեռնարկների մասով անպայման ինձ թվում է, որ եթե ասում են, որ հաջորդ կգանք ծրագրերին, երևի այդտեղ կլինեն ուղեցույցներ, կա դպրոցականների համար ստեղծված, նույնիսկ ավագ դասարանների համար մեր մեդիագրագիտություն ձեռնարկը, որը մեր կազմակերպություն մեդիանախաձեռնությունների կենտրոնը ստեղծել է մի 10 տարի առաջ, և հասանելի է Media AM կայքում, կարող է այդտեղից ձեզ մտքեր գան նաև մանկապարտեզների համար, հուշումներ, հանգիստ կարող եք այդ նյութերից, այնտեղ շատ նյութեր կա օգտվել։ Եթե ռուսերեն ու անգլերեն կամ տարբեր լեզուներ տիրապետում եք, ինտերնետում շատ նյութ կա, և երեխաների համար, դպրոցների էլ, մանկապարտեզների։ Փորձեք, ես հասկանում եմ, որ ծնողն էլ մանկավարժն էլ օգնության կարիք ունեն հուշումների, վարժությունների, ուղեցույցների։ Հեռախոսի հետ կապված, ասում եք հեռախոսի օրինակ, հեռախոսի մասին, հետ ինձ թվում է կարիք չկա, որ իրենք նայեն, թե հեռախոսը ոնց է օգտագործվում, եթե իրենք ամեն օր տեսնում են իրենց ծնողները ոնց են օգտագործում, դու կարող եք թղթից հեռախոս սարքել, նկարել, իրենք իրենց ձեռքով նկարեն հեռախոսը, հետո խաղարկել ինչ որ իրավիճակներ ստեղծել, այո, որտեվ խոսքն ու հաղորդակցությունն էլա, չէ՞, մեդիա, այսինքն այն երեխան, որը 3 տարեկանում կարողանում է բացատրել ինքը իր ցանկությունները կամ այն պատմությունը, որ լսել այն մուլտիկը, որ նայել է, հաջորդ մեծ տարիքում իր հանրային խոսքում, Facebook-յան գրառման մեջ, չգիտեմ 20 տարի հետո ինչ որտեղ կգրեն, ինչ կգրեն, շատ ավելի կապակցված, խելացի, գրագետ մտքեր են արտահայտելու։ Մենք գիտենք, որ այսօր երեխաները հաղորդակցության ու խոսքի խնդիր ունեն, ու մեդիան այդտեղ իր դերը եւ բաժինը ունի, որտեւ ա հայերեն բովանդակություն համարը չեն նայում, նայում են ռուսերեն, անգլերեն, երկրորդը միակողմանի նայել է, բոլորս գիտենք, որ երեխային լավ չի, պիտի իրեն պատասխանի, էկրանը իրեն չի պատասխանում, իսկ մայրիկը, ուսուցիչը, կողքի ընկերը իրեն պատասխանում են։ Դրա համար նույնիսկ ամենալավ բովանդակությունը դնել եւ ասել բալիկ ջան, մի ժամ նայի, այդքան էլ ցանկալի չի, լավ կլինի դրա փոխարեն լինի ինտերակտիվ շփում, այսինքն Toy Story-ին, եթե նույնիսկ նայում են, նայեն մասնակի կամ նայելուց հետո դա խաղի վերածեն, այդ իրավիճակները ներկայացում դառնա, բեմադրություն իրեն քննարկեն։ Հա, որտեվ ներկայացումը պակաս մեդիա չի ֆիլմից, այդ բոլորը այդ ձևով անել եւ թղթից շատ բաներ կարելի է սարքել։ Նույնիսկ այդ դպրոցական ձեռնարկում մտածելու, որ դպրոցներում կարող է երեխեքը տեխնիկա չունենան, այդպիսի հուշումներ էինք մենք գրել դասատուների համար, որ տեսախցիկը անգամ թղթից սարքելով այդ էկրան օբյեկտիվը երեխաները նույնիսկ թղթով որ փորձեն նայել, իրենք կհասկանան, որ իրականության մի պատառիկ նա երևում էկրանին եւ բանի այդ օբյեկտիվի մեջ, այսինքն միշտ մեդիան իրականության պատառիկ կա ներկայացնում, ոչ ամբողջական ճշմարտություն կամ ամբողջական կյանք։ Դու ես որոշում, ում վրա պահես այդ կամերան, ինչ է նկարես, ինչ լույսի տակ նկարես, լուսավոր, դրական, բացասական, ինչ երաշցուն ա դրած այդ մուլտիկի մեջ, դա ոնց ա ազդում քո վրա, հազար խոսելու եւ քննարկելու բան կա, նաեւ խաղի վերածելով, որ ամեն տարիքին հետաքրքիր լինի։
փոխանցեմ մեկ դիտարկում պարզապես, իհարկե ծնողներին, դասերակներին շատ հարցեր ունենք, այսպես պետք է անել, այնպես պետք է անել, բայց կարծում եմ այս մեդիագրագիտության խնդիրն էլ այս գլոբալ իրավիճակից առանձնացնել, այսինքն սա լոկալ խնդիր չէ, ծնողը երբ երեխային տալիս է հեռախոսը, որ նա զբաղվի, իհարկե ունի բազմաթիվ խնդիրներ, ժամանակի խնդիր, տրամադրության խնդիր եւ սոցիալական բազմաթիվ խնդիրներ, այսինքն շատ այսպես համակարգային մեծ շղթա է, որի մի մասն է մեդիագրագիտությունը, եւ այդպես չեն կարող դիարժեքային անկախ իրավիճակից դիտարկել, համեցեք։ Կներեք, մեկ դիտարկում եմ ես ուզում անել, երևի միգուցե ճիշտ չհասկացանք իրար, որտեղ արդեն 20 տարի է ես նախադպրոցական կրթության բնագավառում եմ եւ ձեր ասած այդ թղթից պատրաստելը, բեմականացնելը, ինքնաշեն խաղալիքներ պատրաստելը, այդ մեր անմնացորդ մեր աշխատանքի մասն են կազմել։ Եվ մենք ինչ արել ենք մինչև հիմա, մենք հենց այդ ձևերով էլ արել ենք։ Դե բոլորս էլ գիտենք, որ խաղը լինելով առաջատար գործունեություն, ինքը կյանքի իմաստի վերարտադրությունը երեխաների կողմից, հիմա բնականաբար, եթե մենք չափորոշում ընդունում ենք արդեն մեդիա կրթությունը, իմ ասացի դիտարկումը նաև նրանում է, որ նաև կարելի է այս ձևով էլ։ Բնականաբար դիտումները, զբոսանքները, էքսկուրսիաները, այդ ամեն ինչը իրենց տեղն ունեն, բայց եթե մենք ուզում ենք անպայման երեխային գրագետ դարձնել մեդիա դաշտում, ուրեմն պետք է նաև քայլեր անենք։ Եվ ոչ միայն, ես նույնիսկ սենց մտածել եմ, որ նույնիսկ երեխաները նկարելու առումով, եթե իրենք ուզում են նկարել եւ մենք ուզում ենք դա ժամանակակից ձևով կիրառենք, կարելի է նաեւ այդ ձևով։ Նույնիսկ երբ որ դուք ձեր դիտարկման մեջ գրել էիք հետազոտությունների, որ միացնելը, անջատելը եւ այս ամեն ինչը նույնպես պետք է լինի, նույնիսկ ինչքան ժամանակ պետք է, եթե ինքը մանկապարտեզում, ենթադրենք, դաստիարակը խոսում է մեդիայի մասին, ինչի մասին ուզում է լինել, թատրոնի, գրքերի, ու դրա համար որոշակի ժամանակ է տրամադրված, նա անպայման տուն է, ինձ թվում է, այդ գրագիտությունը կփոխանցի տանը, ենթադրենք մայրիկը, եթե հանգստյան օրերին թույլ տա, որ նա անպայման նստի համակարգչի մոտ, նա կօգտվի դաստիարակի արդեն տված այն չափից և կօգտագործի, որովհետև չեմ ասում բոլորը, դա էլ եմ դիտարկում, որովհետև անհատական առանձնահատկություն է, ոչ բոլոր երեխաներն են ընդունում այն, ինչ տալիս են, իրենց չափով, իրենց մասով։ Եվ ընդհանրապես, եթե մենք ապրում ենք տեղեկատվական ժամանակաշրջանում, երեխաները դեռ մանկապարտեզից գրագետ, կիրթ լինել, ինչպես օգտվել, ինչպես, բնականաբար այդ ամեն ինչը նպաստելու է, մեթոդական ձեռնարկներն է դե ամենակարևորը, որ պետք է լինեն, որ օգտագործենք։ Շնորհակալություն։ Կան այսպես անփոփոխ, եթե երկու բառով ուղակի ուզում եմ ասել, որ երբ որ խոսում ենք մեդիագրագիտության մասին, միանգամից պատկերացնում ենք, որ հեսա գնալու ենք պարապմունք իրականացնենք, այս ինչ մեդիագործիք օգտագործենք, այս ինչ բաներ անելու ենք, հենց մեր բոլորիս խնդիրը դրանում է, որ հատվածային բնույթ է կրում։ Եթե մենք այս պահին ասում ենք հեքիաթը շարունակի, իսկ քո հերոսի մեկնաբանությամբ ինքը ինչ կաներ, հաջորդ անգամ մենք ինքը ինչ-որ բան է պատմում և մեր ուզած մոտեցումներով չի ներկայացնում այս կամ այն կերպարի մասին, ասում ենք դու սխալ ես, կերպարը այսպիսին չի, այստեղ եթե, այս պարագայում մենք մեր ամբողջ կատարած աշխատանքը ջուրն է ընկնում, մենք պիտի համակարգային այսպես սկզբունքների և մոտեցումների խնդիր պիտի լուծվի, փոփոխություն պիտի կատարվի։ Խնդիրը դրանում է, այսինքն մենք ամբողջ բան կրթական համակարգում ունենք այդ խնդիրը, ասում ենք քննադատական մտածողության մեթոդներով դաս եմ անցկացնում, ոչ թե մոտեցումներն եմ փոփոխության ենթարկում, որպեսզի արժե համակարգ արդյունքում ձևավորեմ, այլ այս մեթոդները ես կարողանում եմ կիրառել, որպեսզի ես ինչ բան անեմ։ Խնդիրը մոտեցումների սկզբունքների փոփոխության մեջ է, խնդիրը նրանում է, որպեսզի այն մարդիկ, ովքեր աշխատում են երեխաների հետ, հասկանան, որ այդ երեխաները 20 տարի հետո այս լրիվ ուրիշ հասարակության մեջ են ապրելու, և այդ հասարակության համար ինքը պիտի քաղաքացի պատրաստի։ Այդ դուք կարող եք
կանխատեսել 20 տարի հետո ինչ հասարակության մեջ է ապրելու այդ երեխան։ Արդեն երևում են, չեն տենդենսները զարգացման։ Հիմա այդ մարդիկ, որ ասում են, պետք է վերցեք ձեռքից հեռախոսը եւ այլն, չէ, ինքը պիտի իմանա դա կանոնով օգտագործել։ Ինքը պիտի, որտեղ դրանից մենք անխուսափելի ենք, մեր կյանքը գնում է դեպի դա։ Հիմա եկեք օգտվենք, ոնց որ հիմա ասենք էկոլոգիան ենք անվատ, նա եկեք չշնչենք, որտեղ շնչեցինք, մեր առողջությունը վնասվել է։ Չի լինի, մենք պետք է շնչենք։ Ոնց ենք շնչելու, որպեսզի մեր առողջությունը այս տենդենս, մենք մոտեցումների սկզբունքների փոփոխման խնդիր ունենք։ Հենց այդ խնդիրը լուծեցինք, համակարգային բոլոր խնդիրները լուծվելու են։ Շնորհակալություն։ Եթե հետազոտության հեղինակները ամփոփիչ խոսք ունեն, Վիգեն Լուսինե, համաձայն, եթե չէ, արդեն ասված ամեն ինչ, ես ամփոփեմ ձեր թույլ տվությամբ։ Շնորհակալություն։ Մեդիա գրագիտությունը նախադպրոցական կրթության մեջ հետազոտության հեղինակները Լուսինե Գրիգորյանին և Վիգեն Շիրվանյանին այս հետաքրքիր և օգտակար աշխատանքի համար։ Շնորհակալություն բոլորի ձեր մասնակցության, շահագրգռության, հետաքրքրության համար։ Հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի կազմակերպած այս քննարկումը մեդիագրագիտությունը նախադպրոցական կրթության նոր չափորոշիչներում թեմայով էր, և քննարկումը իրականացվում էր հանրային լրագրության ակումբ հասարակական կազմակերպության ավելի անվտանգ առցանց միջավայր նախադպրոցական հաստատություններում մեդիագրագիտության ուղղությամբ միջամտություն ծրագրի շրջանակներում Միացյալ Նահանգների դեսպանատան աջակցությամբ։ Կարծում եմ, քննարկումը օգտակար եղավ բոլորիս համար, և ևս մեկ անգամ շնորհակալություն բոլորին, հաջողություն։ Եվ անջատեցիք, և անջատելուց հետո նոր կասեմ։